Բարև ձեզ, ուղի եթերում դուք դիտում եք ՍիվիլՆեթը, մենք առաջիկայի 2 ժամերին անդրադառնալու ենք հիմնական թեմային, խոսքը բնականաբար հայ-ադրբեջանական շփման գծում տեղի ունեցող կամ տեղի ունեցած իրադարձություններ են, փառքասով վերջին ժամերին, եթե այդպես կարելի է ասել, ժողովրդեն ժամերով չափ ենք բավականին խաղաղ է, սակայն վերջին օրերին պահպանվել է լարվածությունը, նշեմ, որ սկսած հուլիսի 28-ից, եթե չեմ սխալվում, ակտիվ ռազմական գործողությունների Ադրբեջանի կողմից դիվերսիոն ներթափանցման արդյունքում տեղի ունեցան մարտեր, որի ընթացքում ընդհանուր հուլիսի 28-ից մինչև օգոստոսի 2-ը ըստ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարության հաղորդագրության ադրբեջանական կողմը տվել է 25 զո 30 վիրավոր, հայկական կողմը 5 զո 7 վիրավոր, որը կրկին շատ է մեզ համար, մենք ցավակցում ենք հայ զինվորների, հարազատներին եւ բարեկամներին, բայց ինչ անենք պատերազմ է եւ մենք այսօր այս 2 ժամերի ընթացքում փորձելու ենք հասկանալ ինչ է կատարվում սահմանում, քաղաքական իրավիճակը, արտաքին քաղաքականության հետ կապված խնդիրներ եւ այս առումով այսօր մասնավորապես արտաքին քաղաքականության եւ դիվանագիտական խնդիրների շուրջ ես կզրուցեմ Հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչ Վլադիմիր Կարապետյանի հետ, բարև ձեզ պարոն Կարապետյան, ասում են երբ լռում են դիվանագետները, երբ թնդանոթները կրակում են, դիվանագետները լռում են։ Հակառակը, դիվանագետները կամ հակառակը, երբ դիվանագետները լռում են, կրակում են թնդանոթները եւ մենք տեսանք, որ վերջի շրջանում բանակցային գործընթացը փակուղային իրավիճակում էր, չկար գործընթաց, հանդիպումներ չկային, կարծես թե սպասելի էր, որ սահմանում հենց այսպիսի դեպքեր պետք է տեղի ունենան։ Կարող ենք պայմանավորել այդ բանակցային գործընթացի ընդհատումը սահմանային միջադեպերի ակտիվացմամբ։ Այո, նախ շնորհակալ եմ հրավերի համար, Դերնիկ ջան, ուզում եմ միանամ այն ցավակցություններին, որ դուք փոխանցեցիք, ինձ համար շատ հասկանալի են զգացմունքները այն ծնողների, ում որդիները ծառայում են, իմ որդին էլ է ծառայում հայկական բանակում, եւ ես պարզապես այսօր միանում եմ այդ խոսքերին, ցավակցական այն ծնողներին, ում որդիները զոհվել են պաշտպանելու մեր հայրենիքը։ Այո, ես նաև համաձայն եմ ձեր ասացին, որ իսկապես երբ դիվանագիտությունը կաղում է, երբ դիվանագիտությունը չի իրականացնում իր առաջին անվտանգության առաջին գծի գործառույթները, ապա նման իրադարձությունները զինվորականների գայթակղությունը իրենց մասնագիտությունը արդարացնելու դառնում է ավելի հաճախակի եւ հնարավոր։ Իսկապես բանակցային գործընթացի ակտիվ լինելը նաև նշանակում է, որ ավելի պասիվ եւ ավելի հանգիստ կլինի շփման գծում սահմանների վրա, սակայն մենք չենք կարող խոսել ակտիվ բանակցային գործընթացի մասին, գիտեք երևի, որ վերջին 2.5 տարվա ընթացքում Սոչի 2012-ի հանդիպումից հետո միայն մեկ հանդիպում ա եղել 7-8 ամիս առաջ Վիեննայում, որը աննախադեպ է, չէ՞, Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացը։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ նման իրավիճակ ստեղծվեց նաև Քիվեստից հետո, երբ սպասումները շատ մեծ էին եւ մարդիկ սպասում էին, նաև միջազգային հանրությունը սպասում էր, որ 2001 թվականին կստորագրվի փաստաթուղթ, չեմ ուզում մանրամասների մասին խոսել, բայց Ալիևը, Հայր Ալիևը հետ վերադարձավ, մերժեց այդ փաստաթուղթը եւ տևական ժամանակ նույնպես լարվածությունը աճեց շփման գծում, բայց գործընթացը տևական ժամանակ դադարել էր եւ այնտեղ էր, որ մեր դիվանագիտությունը ճկունություն ցուցաբերեց եւ Պրագյան գործընթացը, որը արդյունքում ձևավորվեց որպես մադրիդյան փաստաթուղթ 2007 թվականին, հենց նաև ակտիվ դիվանագիտական ջանքերի շնորհիվ էր, որը հայկական դիվանագիտությունն էր անում։ Այսօր իմ տվյալներով այն, ինչ որ ես ունեմ, մենք միայն ոչ ենք ասում։ Ցանկացած նոր նախաձեռնություն ասում ենք ոչ, չենք առաջարկում մեր
առաջարկությունները եւ պատճառը։ Ես հենց պատճառները ավելի մանրամասն քննարկելու անհրաժեշտություն տեսա։ Քիվեստ չի, եթե քիվեստը վերցնենք, քիվեստի այդ բանակցությունները հասկանալի էր, որ դրանից հետո եթե ինչ-որ բան չի ստացվել, որովհետև ակնկալիքները մեծ են, պետք է անկում տեղի ունեցավ, բայց ինչքան նայում եմ վերջին 2.5 տարիների ընթացքում քիվեստ չի եղել, չէ՞, որովհետև այդպես մասշտաբային ակնկալիքներով պայմանավորված բանակցային գործընթաց տեղի չի ունեցել։ Այ ինչից տեղի ունեցավ այդ անկումը։ Դուք նշում եք, որ անընդհատ ոչ է ասում, բայց կարծես թե այդ վերջին 2 տարիներին դրանից առաջ Սերժ Սարգսյանը անընդհատ խոսում էր զիջումների մասին։ Ալիևը չէր համաձայնվում։ Հիշենք Ալ-Վաթան թերթին տված Սերժ Սարգսյանի հարցազրույցը, որտեղ նա նշեց, որ ազատագրված տարածքները ենթակա են վերադարձման, Աղդամը իր հայրենիքը չի, դե ավելի շուտ էր ասել, բայց ամեն դեպքում այդ զիջողական պահվածքից հետո ստեղծվեց այս իրավիճակը։ Ավելի ոչ կառուցողական Ալիևն էր ներկայանում։ Դե ինչ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեն 2011-ի Կազանի հանդիպմանը, ինքը կիվեստ չի իհարկե, բայց սպասումները միջազգային հանրության միջնորդների նախագահները զանգում էին մերոնց եւ ադրբեջանցիներին, հորդորում էին, որ այդ հանդիպման արդյունքում ստորագրվի փաստաթուղթ։ Սերժ Սարգսյանը գնացել էր Կազան, հա, Սերժ Սարգսյանը պատրաստ էր եւ գնացել էր փաստաթուղթ ստորագրելու, որը ինչալու sense այդ մադրիդյանի հիման վրա պետք է լիներ, դրանից հետո փակուղային իրավիճակ ստեղծեց, որը մենք հիմա էլ ունենք։ Ինչ վերաբերում է հռետորաբանությանը մեր իշխանավորների, ապա ինձ համար էլ անհասկանալի է ինչու պետք է ամենաբարձր մակարդակով խոսվի զիջումների մասին, թող խոսեն դրա մասին համապատասխան, չգիտեմ, քաղաքական գործիչներն են կամ խորհրդարանականներն են, մենք իսկապես պետք է մեր դիրքերից խոսենք, մեր մոտեցումները ներկայացնենք եւ առաջին հերթին մենք պետք է ամրացնենք մեր երկիրը, ժողովրդավարությունը, ամրությունը մեր սահմանների եւ նաեւ բարելավենք դեմոգրաֆիկ իրավիճակը։ Կարծում եմ հոգեբանորեն ճնշված լինելով Սերժ Սարգսյանը իր ամենուրեք բոլոր նախաձեռնություններում ձախողումներից պարզապես ստիպված նման հայտարարություն է անում։ Այլ բացատրություն, թե ինչի պետք է հենց ինքը հրաժարվի իր իսկ նախընտրական խոստումներից ապահովելու սահման Ղարաբաղի եւ Հայաստանի միջև այլ խոստումներից ես չեմ կարող գտնել։ Ակնկալիքներ փորձում է ձևավորել միջազգային հանրությունը, մասնավորապես Եվրամիությունն էր հայտարարությամբ խաղաղության կոչով հանդես եկել, նոր նայեցի Օրլիկը ամերիկացի համանախագահան, այո, այսպես կոչ էր արել նստել բանակցային շտեղանի շուրջ Շվեյցարիայի նախագահի համատեղ հայտարարությամբ ԵԱԿ Մինսկի հետ։ Եվ օգոստոսի 8-ին Սոչիում ըստ Կրեմլի աղբյուրների սպասվում է Սերժ Սարգսյան Ալիև հանդիպումը, դրանից առաջ Օլանդն էր հայտարարությամբ հանդես եկել, կոչով հանդես եկել, հանդիպել Փարիզում, կարծես թե այս բարակայում ռուսական կողմը առաջ է ընկնում, եթե իրոք կայանա այդպիսի հանդիպում։ Ամեն դեպքում, թե Սոչիում, թե Փարիզում, եթե տեղի ունենա հանդիպում, դա կարող է ինչ-որ կերպ ազդեցություն ունենալ իրավիճակի վրա, սահմանում։ Կարծում եմ, որ սահմանում իրավիճակի վրա, շփման գծում լարվածության վրա ազդեցություն պետք է ունենա, այլապես անիմաստ կլինի։ Ինչ վերաբերվում է հանդիպմանը, ես կուզեմ երկու խոսքով մի քիչ ավելի մանրամասն ներկայացնեմ ստեղծված վիճակը այս հանդիպման շուրջ։ Նախ եւ առաջ շատ ճիշտ նշեցիք, որ Ֆրանսիայի նախագահն էր հրավիրել եւ այն, որ այդ հանդիպումը այլևս տեղի չի ունենա եւ ձախողված է եւ օրակարգում չէ, հաստատեցին համանախագահները մեկ շաբաթ արված իրենց հայտարարությամբ Բրյուսելում հանդիպումից առանձին հանդիպումից հետո
Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարի ամսի 22-ին հանդիպումից հետո նշելով, որ առաջիկա հանդիպումը հնարավոր կլինի անցկացնել Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակներում։ Այն ժամանակ պարզ դարձավ, որ ոչ մի ծրագիր կարծես թե չկա, ոչ մեկ կողմերից չի հաստատել, որ գնալու են Նյու Յորք եւ մասնակցելու է գլխավոր ասամբլեում, պարզապես դա միակ հնարավորությունն էր այն ժամանակ, որ համանախագահները տեսնում էին, որպեսզի առաջնորդները, ղեկավարները լինեն մի քաղաքում եւ համանախագահները կարողանան կազմակերպել այդ հանդիպումը։ Եվ այդ առումով անակնկալ էր այս իրադարձությունը եւ այդ լուրերը, որոնք դեռևս չեն հաստատվում Սոչիի հանդիպման վերաբերյալ, կարծում դեռ վաղ է խոսել համաձայնության մասին, հանդիպման մասին, վստահ եմ, որ Սերժ Սարգսյանը ցանկացած, այսինքն նման հրավերին դրական կպատասխանի եւ այստեղ այն քիչ դեպքերից է, որ ես բացասական չեմ գնահատում իր այդ կեցվածքը, բայց վստահ չեմ, որ Ալիևը հեշտ կհամաձայնվի այդ հանդիպմանը։ Պատճառները հետևյալն են, ես ուզում եմ պարզապես միտքս վերջացնեմ, որ հանդիպումը առանց պայմանավորվածությունների լարվածություն թույլատնելու պարզապես անիմաստ կլինի։ Այսինքն ինչ-որ առաջարկներով պետք է գնան Սոչի կամ մեկ այլ տեղ։ Այստեղ շատ կարևոր հարց եք տալիս Դերենիկ ջան, խնդիրը նրանում է, որ քանի որ հանդիպումը համապատրաստից է եւ համանախագահները նույնիսկ այսօր Որլիկը հայտարարությամբ չէր խոսում Սոչիի հանդիպման վերաբերյալ, համանախագահները չկան կարծես այս գործընթացի մեջ, միայն Ռուսաստանն է առաջատար։ Կարծում եմ, որ խոսքը կգնա ոչ թե համապարփակ հանգուցալուծման, ոչ թե բանակցային գործընթացի sense տրամաբանական շարունակության, այլ հենց այս լարվածությանը արձագանքելու Մայնդորֆյան հայտարարության նման 2008 թվականի նոյեմբերի ստորագրված այդ դրա նման ինչ որ մի Այսինքն այստեղ Ռուսաստանը փորձելու է եւս մեկ անգամ ցույց տալ, որ հարավային Կովկասում կոնֆլիկտների, եթե Սոչիում կայանա նման հանդիպում, որը կարծես ՀԱԿ Մինսկի գործընթացից դուրս է բերվում, ցույց է տալու, որ դուրս չի բերվում, բարձր զուգահեռ հարտակում, բայց դե ֆակտո դուրս է բերվում, Ռուսաստանը փորձելու է ցույց տալ, որ հարավային Կովկասում կոնֆլիկտները լուծվում են կամ չեն լուծվում բացառապես վստահ եմ, որ այդ նպատակը կա, Ռուսաստանը դրա կարիքը շատ ունի, որովհետև խաղարարարի դերակատարությունը պակասում է հիմա եւ տպավորությունը պակասում է հիմա Ռուսաստանի կերպարին միջազգային եւ այդ առումով նա կուզենար աշխարհին ցույց տալ այն մոտեցման, ինչ դուք նշեցիք, հենց այդ առումով ես վստահ չեմ, որ Ալիևը կհամաձայնվի այդ հանդիպմանը։ Նենց որ ես կարծում եմ ինչ վաղ է դրա մասին խոսել։ Շնորհակալություն, հուսանք, որ անկախ հանդիպումից ամեն դեպքում սահմանում իրավիճակը կկայունանա, ես խաղաղություն եմ ցանկանում բոլոր զինվորներին, հատկապես անվտանգ ծառայություն։ Հիշեցնեմ, որ ես զրուցում եմ Հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչ Վլադիմիր Կարապետյանի հետ։ Այժմ դուք կարող եք դիտել մեր գործընկերների պատրաստած տեսանյութը Չինարի գյուղից, կոչվում է «Կյանքը կրակի տակ», բավականին հետաքրքիր է եւ ցույց է տալիս, թե ինչպես են մարդիկ ապրում հենց սահմանին, հենց կրակահերթերի տակ, երեխաները, կանայք, ծերերը, որից հետո դուք կարող եք դիտել նաև Վլադիմիր Կարապետյանի արդեն անգլերեն հարցազրույցը Մարիա Թիտիզյանի հետ։ Ես 3-4 օրը ավելի շատ խիստ ա եղել, քան թե առաջ պատերազմի ժամանակ։ Ուրեմն պատերազմ էր համարյա թափում էին տարբեր զենքերից, ինքնել արագընթաց։ Մի քանի հոգի, ոչ թե 1-2 հոգի են կրակում, այլ ամեն պոստերից էլ կրակում էին համատարած։ Ու աշաշապ ցեցին գյուղի։ Դրա համար մարդիկ
ներվային վիճակում եմ մեծ ստրեսի մեջ են ընկել, ինքան որ մեզ վնաս հասցրին տներին, հատկապես մարդկանց երեխաներին ավսարսափի մեջ թողեց։ Միջին զենքեր, որոնք արգելված է, եթե պատերազմի չհայտարարված, արգելված է, ասենք դեշեկատ, պլիմոտ եւ այլ եւ այլ։ Ավելի շատ տեղերից են տալիս, ավելի շատ են տալիս։ Եթե ժամանակ գիշերը չէին կրակում պատերազմի ժամանակ, բայց հիմա սպեցիալնի մնում են ու գիշերը իրիկունները ժամի 10-ից հետո։ Դուք ինչ եք մտածում, այս հարցը ոնց պետք է լուծվի, ասենք այս հարցը ժամանակի ընթացքում սխալներ թույլ տվին, բարձունքները չգրավեցինք, նույնիսկ գրավեցին եկան հետ վերցրին, թիկունքից չպաշտպանեցին։ 1895 թվին, 1905 թվին, 18 թվին, 20 թվին, միշտ էլ եղել այս երկու հարևան գյուղեր էին, այսինքն մուսուլմանների եւ քրիստոնեների պատերազմը։ Վերնախներն մեծ էր միշտ էլ պատմում մեզ։ Էլի մի քիչ պատրաստ պապիկ բան եմ ունեցել, նրանք էին պատմում։ Որտեղ միայն փրկեց, որ երկու հարևաններով ասեն սահմանային հանդիպումներ են կազմակերպում։ Ու փոքր առօրյից սկսեցին ու խաղաղություն եկավ։ Հիմա էլ կարելի է այդպիսի պայմաններ ստեղծել։ Հարևան գյուղ ընդամենը 1 կիլոմետր հեռավորության վրա։ Հանդիպումներ կազմակերպենք։ Ժողովուրդի ոչ թե ռազմական բանում։ Ներքևի գյուղում էլ այդպիսի կարողանանք ցանոթներ են եղել, ինչ որ մեկը մյուսի մեծերին ցանոթներ, որ ժամանակի ընթացքում մենք նրանց աշխատանքներին ենք մասնակցում, նրանք էլ մերների մասնակցում։ Այդ ձևով կարելի է մի ինչ որ որոշ չափով խաղաղություն գցել։ Այդ ամանը, թե չէ մերոնք ընդերից են սպառնում, որ մենք հայարին, նրանք են այդ ձևի են ասում ավելի սուրում իրավիճակ։ Շատ են մենք վախում, բայց ամր դիմացումն են իրանք։ Մենք կարամ չենք, որ մի ուրախություն լի, աստված հերո տարած մի տխրություն մենք մների օջաղ մտնանք։ Մտնում ենք, թե չէ վրազ բախում ենք, մտնում ենք մր օջաղն են, որ վարվանք էլ մրտանը վար։ Ոնց որ թե դրանց այդ զենքի ձայնն էլ էր տարբեր։ Դե ինձ համար տհստված, որ տարբեր էր։ Այն ցափից գմփում, այն ցափից դմփում, որ վախում ենք։ Դե մնամանավանդ որ մնակ օգմնի ենք, բայց ես երեխամայրերն էլ դրանքել աստված հերու տանը մազան, մենք լավ ասում ենք, դե մենք ջհանդամը, այսօր կանք եկուս չկանք, մենք 70 տարեկան ենք, մր տարիքն առած ենք, բայց ես հիմիկ իշ ջահելները մեխ կնան դարդը տանը, միհնա արեք մզ ազատոց եք ես ցավ ու կրակից մս։ Դրանից առաջ 19 թվին, 2009 թվին տնորս բաժարանգյան, սաղթը վիրիս տնորը մի պանելա մնացել չի։ Կրակոցից բաժարանգյան։ Եկավ սաղթը նրս վերանարավ, քանի սենյակ որ ունեմ լրիվ վարված, իսկի պետություն օգնացել ոչ, բայց ապրի մր գյուղապետը, մր ժողովուրդը, մր կողմնակի դրսի բարեկամությունը օգնեցին, սարքեցինք։ Ենանկյունից նա տվլա է, ենանկյունից տվավ, թմփած ես նկատոցի։ Ես զգացի, բայց ես չէի պատկերացնում, որ մրտանը կլի։ Դույս եկա դուրը, ստաստիճաններին կանգնեցից մի տնանվիրի տնորին երես ինչ էր, տոսավ լավ սյուրն ուժեղ լիսերը կցած, սոց ինչ բայենի մաշին եք են տանում, որ ես ձևիս լիսերն ընգել ամար ես հարևանի գրիշին մորտրներին, պերսոնալը տնամ իմ գրիշենա, իմ տուննա, մի չենց, ստեղել սաղել մեծ երենք, մի ջահելելա չունանք։ Եկըք տնորս վարվս, տնորս բաժարնգյավ, մի չենց օգնություն հասանից, արդելերի մի չենց էլ օգնպյանը եկավ, եթե որ բաժարն են, մի չենց բաժարն են եկավ, արդեն տնորս լրի վարված։ Շատ են գյուղից գնում մարդ, ես կրակոցներից հետո, վախից հետո։ Երեխեքն են քնում, հա ջահելները քնում են, բավախում են ցավը տնան, բա երկու երեխա ունեն, երեխա ունեն, առնում ու գյուղից դուրս գալի, բա ինչ անեն ջանի դմատա։ Հա, այս տնորս էլ լրիվ վարվալա, լրիվ, են պատը նոր են դրել։ Վարվելուց հետո են դրել են պատը։ Լրիվ մլերը լրիվ վարվալա, կոճերը վարվալա, լրիվ տունա դարել, ցավը տանում։ Գյուղացիք միամ սիծեվել էստե օգնել են ինձ, որ իմ տնորը շն օգնան բերել։ Ամեն ինչով էլ մենք դժված ենք, ստե մենք մեղ կնանք։ Մենք մեղ կնանք ցավը տանամ։ Մի հնար արեք, մի ճար արեք, գյուղը մի քիչ կարգավորվի։ Նոր են պոլել պատալոկ էլ տվել, ասել եմ որ մռնեմ գոնե իմ դիակը
Իմ դիակն իմ տանը չտույսկա, ես ալել։ Լրի պատարը լրի վարվալա, լրի պատուհանը փակալ են, կեզ մինը տրել են, կեզ դուրնը ռոտրել են, ես ացավըտ տանը։ Hello, welcome to ՍիվիլՆեթ's live program about the borderline. My guest today is Mr. Vladimir Garabedyan. He is the former Foreign Affairs Ministry spokesperson and he is currently responsible for foreign relations for the opposition Armenian National Congress here in Armenia. Mr. Garabedyan, thank you for joining us. Thank you for the invitation. We asked you to come to our studio today because of the recent flare-up of tensions along the line of contact between Karabakh and Azerbaijan, and also on the international border between Armenia and Azerbaijan. The incidents have been going on now for about a week. It has been the worst since the 1994 Russian-brokered ceasefire. We have not seen such tension in 20 years. In your estimation, what is the reason for this recent escalation of tensions? I agree with you that it's the first time since 1994 this level of escalation between Armenian and Azeri forces. Of course, we are confident that it started with Azeris attempt to penetrate to Armenian part, which reaction by Armenian forces was adequate, but after that we have seen escalation of situation in both sides, from Armenian part as well as Karabakhi and Azerbaijani part. Yesterday the Ministry of Defense of Armenia announced about the figures of death toll and wounded persons, and it's a worrisome picture. Hopefully the situation will calm down, and this information about possible meeting on a higher level on August 8-9 will contribute to the ease of the tension in the region. I'm glad you mentioned that upcoming potential meeting of the presidents of Armenia and Azerbaijan scheduled for later this week. Is this a failure of the negotiation process, this escalation in clashes on the border? Perhaps if negotiations were going in a direction that were, had some promise for both sides. Do you think we would have been seeing this? Yes. You know that French president, while being in the region, invited presidents of Armenia and Azerbaijan to hold meeting in Paris, and it was made by assistants and co-chairs, but there was no positive reaction from both sides, and recent statement by co-chairs made after separate meeting with foreign ministers of Armenia and Azerbaijan in Brussels showed that there was no agreement between sides about the possible meeting on the 8th of French presidency. Co-chairs stated that they assume that next meeting could hold on in New York in September during the General Assembly, which showed that there is no agreement to hold meeting within framework of co-chairs presidency. And after that it was unexpectedly this announcement about possible meeting in Sochi. I assume that President of Russia needs some initiative to show to the world that they can play a peaceful role in
in the Caucasus region. That's why they invited Armenian and Azerbaijani president for the meeting. But I'm not sure that Azeri president will agree and we will go to this meeting. You know, I don't often like to talk about speculation, but you know, following the media obviously is part of our job. And Russia's role in the recent escalation has been a topic of discussion. In Armenia, in region? In the region. On the back of Crimea, what's taking place in the Ukraine. Is there any potential role that you see that Russia would be playing? I just can remind you the Russian position, behavior just after war in 2008 in Georgia, after just this escalation of situation in Georgia, Russia started to play more peaceful role, and just after the war in Georgia, they invited presidents of Armenia and Azerbaijan to sign a memorandum in Meindorf. It was the first document highly criticized by us because of absence of Azerbaijani because of the absence of Karabakhi president, signature of Karabakhi president on under this agreement. But it was the role that Russia tried to play that time. And now also, I don't think that this is coincidence, initiative for Russia that just to show to the world that they can be a leader in this process and they can make calm the situation in the region. You know, we've been living in a situation where we often coin what we often coin as no war, no peace. Exactly. We are not at war, but we don't have peace. And the incidents of this past week have really raised the level of anxiousness, anxiety in the region. Now, it's no secret that the Azerbaijani president and the administration over the last 20 years have been using a very specific kind of rhetoric, a lot of threatening rhetoric. We are ready to go to war, we are prepared for war, whereas the Armenian side tends to always want to find a peaceful solution, even though, as you mentioned earlier, the Armenian armed forces respond adequately to any kind of infiltration I believe that after the statement of Levon Ter-Petrosyan, we started to respond more actively than it was on the first days. Right. And you know, when we were talking earlier before we came on air, you said something that we hear quite often, that truth is the first victim of war. Yes, exactly. I'm trying to find the answers to what the truth is today. Do you think that with the war rhetoric that comes from Azerbaijan, from the administration in Baku, with Armenian response to Azeri aggression, with these very polarizing statements from different sides, and from the failure perhaps of finding a process, a journey that will lead to peace, how do you see these events playing out in the near future? I agree with you, and we are seeing rhetoric, specific rhetoric from Azerbaijani sides, but I think that Armenia is one of the contributors to that kind of rhetoric, because the policy which provides Azerbaijan gives some results for them. The policy of blockade, the policy which isolates Armenia, and we know that in this condition, instead of developing democracy, instead of developing civil institutions, developing our economy, on all these levels we have retreat, and Azerbaijan sees that Armenia is suffering from economical conditions, suffering from the lack of democratization. That's why it seems to me that if there will
be no change, if there is no change in Yerevan, in Armenia's policy, Azerbaijan will continue the same rhetoric, the same policy, the same pressure, and you know that they accompanied with another Turkish state, with Turkey, and only possibility for us to stop this aggression, and I can't find another word because blockade is mentioned like a form of aggression according to UN documents. Until there is serious changes in our country, this kind of behavior of Azerbaijan will continue. But the same could be said for Azerbaijan. It's interesting, we talked about parallels earlier. Today we are witnessing in Azerbaijan a very serious crackdown on human rights defenders. The case of Leyla Yunus and her husband, and recently a number of other human rights advocates were arrested. There is a media clampdown in Azerbaijan. There's I would say the institutions of democracy are far less developed there than they are here in Armenia, and civil society is almost non-existent. So both countries are facing huge challenges. Okay. In that case, I would remind you the recent visit of President of European Commission, outgoing President, Mr. Barroso, made a couple of months ago to Baku. I was following his speech made in Azerbaijan. There was no critics about what you mentioned. But there was why? no critics. Is it not clear? Because Is it not clear why there was no criticism? no, for me it's clear because I Because was of in the oil politics and industry. I know the Of course. interest of European institutions just after the strategic decision to diminish purchases of oil and gas from Russia. They started to look for another sources of energy for them, and just after this decision, Barroso arrived to Baku, and my point is that Baku can afford himself to pressure on its civic institutions. Baku, Aliyev can afford pressuring political life, opposition, but it's not the case for Armenia. The only way to survive is developing democratization of country, democracy, and that it's what Armenian National Congress is fighting for. Well, I think that is something that everybody in civil society, in the media in Armenia is fighting for, to establish those institutions of democracy, freedom of speech. That is what we work toward, and hopefully that will help us in the processes that we need to face in the coming days and months and years. That's why I am always happy to be your guest, to contribute to this aim you are fighting for. Okay, thank you very much. Thank you. I'd like to remind my viewers that my guest today was Vladimir Garabedian. He was the spokesperson for the Foreign Affairs Ministry of Armenia, and he is currently responsible for the Foreign Relations Department of the opposition Armenian National Congress. Thank you for following CivilNet. Իսկ վեսերտանը մարդեն գյուղը մնալ է հնարավորություն չի։ Սա առեշտ է գյուղը մնալ։ Մնացել են գելի, կռվները Ոնց ասում ներ նկարի ախպեր։ Նո է։ Ու մի հատ կադր շնջեք միջից։ Կտանակ սաղ աշխարհին ցույց կտակ։ Էս եթե արտերը հնձված վեճ, եթե մի հատ վայեն կոմատի ձանգ եկավ։ Էս ինչ արտգանով էս մարդը ներկայանա վայենի բիլետով վայեն կոմատ հավաքա, դա ասա մի հատ չնեց չի գալու, մի հատ գայիշնիկ կմտնի գյուղը մելիցա կմտնի որ մի բռնի տանի Ստեյրուս Դեվիդի զրից քինա։ Այդ հելքը նկարես գցես իրանց կողքը։ Ասամեն կողոլից դուժված են, արտը կարում չեն հնձել մարդիկ, տանը հաշչնուն ուտիլի։ Ու մետի քինեմ սաման պահեմ։ Պահել եմ էլ երկու տրվան, ու մետի քինեմ սաման պահեմ։ Այդ հելքիրու գցին ինտերնետի լասախտնան։ Մչև արտերը հնձի ոչ շնոքին։ Եթե կարում չեն սաման հենց պահեն որ Կարակոս չլի գյուղին վնաս չտան, ժողովուրդը քոչեն ոչ օրական մարդ սպանեն, դհդլիլ։ Մեզ մարդ պետք շփիշկեն տակին դեմտիլ պաժարտամ, այս զոր սատիս 3 հեկտար արտունամ հնձիլու շփիշկեն տակին դեմտիլ պաժարտամ։ Ու նորել է հերախոսագիրին տվել որ բիլետով ներկանանք։ Ես ներկանալ չդեմ։ Ուզմակ մելիցա չկա ով ուզմակյա։
Ոչ նրանց հայհոյում եմ, ոչ էլ իշուց եմ տալի։ Պարզապես ես չեմ քալու այդ գործին։ Всё։ Ինչ անենք ժողովուրդ։ Թուզը ցուրտը տարելա ունենք ոչ։ Կարկուտի թակալա բաղերը տայել ունենք ոչ։ Արտը կամ չենք։ Էլում ենք պետք է մնգստե։ Սոյնը վրա դառնում իջցը, կոմբայն չունենք որ հնձենք։ Կրակուսնել մի գոլան։ Կոմբայնը կյալիսա կրակում են կոմբայնի շոփերին ուզում են տեսապանեն, միննելա սեբեբ չտառնում որ տես այ էս ծիտնուտիլ դիքինա ծրտիկը խնա։ Կռիվա էլի բախնա գամարն ման գապրեն գելի։ Գիտնակ մի պանի հետի մր գյուղի հետի։ Մզուրիշ բանը պետք չի։ Ուրիշ մարդ մս պետք չի, դա կռիվա ման գյուղացուն զո բոլն այդ երկու պոստը որ ունենք։ Պաստորեն Չինարին սահմանակիցա միանգամից ադրբեջանական մի քանի գյուղերին այն հերվինը Աղդամնա։ Ուրեմն Աղդամնա, այս մոտիկինը մերը Չինարինը, եւ ադրբեջանական մյուս գյուղը Ցարիք մագինա, Ալբուլաղը, Քարանը, Ջիրդախանը, Ասրիկ Ջիրդախանը։ Այդ իրեք փոսից գյուղի վրա բամբյոշկա են անում։ Ամեն օր, ամեն քշեր։ Եթե նա մարդ կա Հայաստանում ասենչների գյուղի վրա ու 3 օրը մեկ են կրակում, չհավատաս։ Ամեն օր գցեք, դեր պրինցիպետի 2 օր գցեք, տուննել ենք տալի, 2 օր պրոդուկտել ենք տալի ուտիլի, գցեք ձեր աշխովը տեսեք։ Տեսեք ժամ 9-ից 7 չնալի գյուղը դառնում է ստրել բժ։ մանկապարտեզ կար, երեխա տեսար դու։ Ավտոով եկան։ Ինչո՞ մի մարդ փողոցում տեսար, բացի այս 4 մարդից։ Ատոմ ամենավերջի տունը Չինարի էնա, չէ՞։ Էնա։ Չինարի ամենավերջի տունը Մակարամասիսի տունն է։ Ամենամոտիկ պոստը այդ տներից մինչև ադրբեջանական պոստը քանի մետր է։ 800 մետր, 600 մետր, 650 մետր։ 650 մետր։ 800-600։ Հիմնականում այն տները, որտեղ որ հիմնականում կրակի տակ են, այս թաղում հիմնականում բնակիչ մնացել է թե չէ։ Այս պահին արդեն սա գյուղն է կրակի տակ։ Այս պահին։ Նտեղ չկա, այս եթե կանաս ու ապոր, վրկարակ ոս սկսում ա քիմեն կայ բլանում ստում տնան գյուղում տունը տվա վերանալա։ Որ պաժարել նիհսն գնցնան ապրես 15 օրաղա։ Տվին արտերը վառեցին, դղը քյացին անջատը։ Բայց ես ասում եմ յուրեք անջատը։ Թող արտերը վառվի, որ մարդիկ տնան որ իրոք ինչի մարա վառվել այդ արտերը։ Բայց ով ուշադրություն դարձնում է վառվեքինա մել հետ է մտածում արա ճիշտ են գայ որ անջատել են որ վառվի ով է մրտ ով դիկարասիա վառվելա հե կարկուտը տայելա ցուրտ տայելա ով է եկրած ատոմ բաղը ցուրտ տայելա պայմանագ ես կապր կանյակի գործանան հետ քյում մաս մախպեդ լիչի էլ 50,000 մատ ես կանյակի գործանին պարտը ու հաղ շունը վքամ տանամ հազնը կարկուտը եկրած ցուրտ տայելա վղծրել եկած եմ տեղ վերկալել ու всё իսկ 50,000 մատ ես պարտեմ ես այդ խաղողի այգիներն էլ ազուտ կրակի տակ չէ թե կարում եք մշակեք ոնց որ խաղողի այգիները մշակում են կարկուտն այլ նեղացել է մի կերպ ինձ ամեն օր կրակում են մեր այգիները են կրակում մարդը կա ասում հողի հարկերը հանել են չների գյուղից այդ չների գյուղի հողի հարկերը դու չես հանել կամ ես չների գյուղի հողի հարկերը նայ պոստավոյն է հանել ադրբեջանցի տղեննա հիմի կա չների գյուղի լիսի հախը դուսկա գազի հախը դուսկա ճիրի հախը գոնը մխշպկսնա ամս դեր չի պետք մն կտանջվենք մեր փողերը կտանք բայց մեր կլակոցը կտրցնեն մեր գյուղից ասում են չների հողի հարկը հանել չների ատոմը չլիրախ են կաղնացած հետո մարդը չների գյուղի հողի հարկը նը մարդ կասի ես եմ հողի հարկը մտնենք սաղ գյուղում սաղի տուն վերախին բարև տաս դեր այսը պարալի ջնգած ում հետի ես ակյադենք մրտում մերախոնց տնած վերդի Մոսկվայից սաղ չնեցուց դեպորտնանում ոչ թամաշինություն Հայաստանցուն հատկապես մրգացունցել են անում որ դեն չանում ընդելա պետությունն լանդել կանան մարդիկ ապրեն էլ յուրեք դեպորտանում դե Հայաստան մարդ հապատ Հայաստան մարդ հապատ մարդը լապրում կրակոց կտրցրու էլի կռիվս կսիմաս կռիվա պետք ես կուզում եմ կռիվլի սաթիս առաջ քացող չեմ երկրորդ քացողն կռիվլի մնաք սեչի это нарեկի չլի կռիվլի լավա թե կալես ես դման դուժվեն գելա այս տեյցենյանի խոտերը գիշերն են կրել Ժամ 2-ին վեր են կցել խոտ կրել։ Մեր խոտը ման կիղացել ենք։ Լույս բան չեք վառում էլի չէ։ Միզատելա։ Մատդ կողս սեմինար կտնա։ Ոնց վայ քնալ մի բաղի մեջ մնաց գողուցը մի տամբել ուտես կամ մի խնջոր կուսուտը կղանած, նույն ձեի ման գողանում են։ Թուրքից գողանում եմ տար։ Ես եկել եմ անցավ իմ կարտոշկան, թուրքի ծերից գողացել տարը։ Բայց վեր եւ ստայի գողացա, մյուս տայել կարամ գողանամ, թե կսախ իշկանը։ Ավելավա չանան գելիս հողերը։ Ես մի հել եմ ասում, այս նման կառավարության համար ով չների գյուղը Սոյեն ատալի, կարտոշկա ատալի, օգնուց ատալի, ոմանք պիրենք, վարենք, սերմանք, ավելավա նա չանի։ Մզյուրա պիրմս դե գուլը ռխկչու։ Մզյուրա պիրնամ չկա էլի։
Ուրեն տալի մեզ։ Վտր չեկանում ես մարդիկ ինձել են ցույց այսքան դաշտը վես դեմն ասա տնամ ես չեմ դու ես մի րոպե նարեկ ջան դու ես քզեն տվել ինպես գյուղացի տղա այդ չները գյուղում նապրուս տվել են փողը տվել է սարել եթե ես փողը տված ցոյեն առաջ չլեմ շան ворթ իլեմ ասում եմ եթե ես տղեն փողը տված է ցորեն առաջ չլեմ գյուղապետանն փողը տված չլեմ ես ցոյենը պիրա շան ворթ իլեմ ովա պիրել մի ինչ որ մի կուսակցություն չեմ իման ինձ լակել չովա պիրել Ատոմ, իսկ որևիցե ձևով հնարավոր չի ձեռով մանգաղով հնձել։ Սա գինեն դվով քշերը ժամը 12-ի 1-ին կել դենք, սյուն հնձենք, տանան գյուղա միջում տանան ինչ որ արդեն գյուղում ոչ մի գործ կա, պատկացու վես դելի։ Գյուղում ոչ մի գործ կա, մի ջահել աշխատի։ Ոչ մի գործ կա, մի տարիք հոմարտ աշխատի։ Մի դպրոցի ապահակ, մի գյուղապետանի ապահակ, վերջը։ Այդ իրեք մարդ են թող գյուղում աշխատեն։ Հիմի շատել ենք աղբեր որ ծմերը ուտենք, ապրենք, հիմի վրկավը ինչ անենք։ Ծմերը մանը մնացել է 3-4 ամիս էլի։ Ինչ անենք աղբեր, մենք ինչ անենք։ Մենք իրանց էլ չենք մեղադրում։ Իրանց բայց թե կռիվ է, քան կռիվ մի անգամից։ Սհլիլ չի։ Արդեն հո ատանակ վսկրեն հասել արդեն։ Զզվել ենք աղբեր, զզվել ենք։ Սա ասենք հա էլի ռոքսը բոկված են, ռոքսը վիրավորված են։ Իսկ թվում է դու ինձանի շատ վիրավորված ես, հիմի ես պահին վերտնում ես մեր վիճակը։ Ավելի լավ ասենք, այս վիճակում իրականացնենք էլի մեր գործը։ Ասենք ավելի ճիշտ մնում է ես նայեմ արդեն հասկացել, վերսակայլ ասած ավելի լավ է ոչ ինքն պետք չի։ Չես կարող մի արա։ Եմ ասලා եղուն գունես կիլոխոտ կորի է, всё это մնաց։ Բայց ասենք կլող սեչ ոնում, վերից կլող, սատից նարեքս է կաղնած, հա, նարեկը եթե էքուց կարավեչ իրա քոչվակը կենա Երևան, ինչա Երևան ապելը, մի ժամ կոֆե կխմեմ, մի ժամ չայ կխմեմ, էլ, դամ էստե վեր, ստե կնում եմ, քում եմ պահի տալի կարտոշկանում, կղանում պիրում ուտում, միեն մոմենտ անջատի, սա պետք է։ Ստեղ կարտոշկան դաշտիմն է։ Հա։ Բառնասունները թողում մնա հեսա։ Բայց ընդեղից էլ ադրբեջանցիք այն սարի վրա նստած կրակում են։ Չես վախում։ Բա ինչ մնա։ Բա ինչ անեք այս ծորենն իմն, այս ծորեն դաշտիմն, այ։ Հա։ Վստերա կոմբայնը փախել, այ ծորեն դաշտիմն է, այնանասունի մեջ կարտոշկան ու նայ եկեպտա ծորեն։ Խաքնձել է։ Մնում է ինձ օրինակ ես ցանկանում եմ իստա մի հատ ավտոմատ գոնե։ Իսկ վիճակը եմ Եթե մեր պոստը կրակում են իմ տունը, ամենավերջի տունն է։ Ստե մեր սահմանը հասնում երիլդե, ընդամենը 5 Եվրոպայում կհասնում մեր կրակագետին։ Տղոսու օգնության համար։ Եկել են որ դաշտը հնձել, տանել է եկել է կարմիր խաչը, դե կրակել է թողել է կիսած։ Կարմիր խաչը այս ստե պետք է այ, երբ հել չդնում կարմիր խաչին։ Կարմիր խաչին բացածը հել չեն դնում։ Նա չեն դնում։ Կարմիր խաչին ստեղ կրակեցին, հա։ Բայց կարմիր խաչը ստեղ ինչ էր անում։ Եվ կոմբայնքշտին կարմիր Հա, կարմիր խաչն եկել էր որ իբր պաշտպանի։ Էներ կրակեցին կարմիր խաչ թողեց գնաց։ Կարմիր խաչը խփեց։ Եկա դերեց է բելանը, վրտնան էլի որ շան վրտնի ստեին։ Ընդ կրկեցին հրարավ քաչուլակ դրեցքած եմ։ Օգնություն է եկել, Ել մարտին դաստը գնալ։ Ադրբեջանի կողմից կարմիր խաչին չեն կրակել։ Քացի եկեք իջան։ Ապեք տանել գնապեք, հա։ Այս հողամասները որ մշակում ենք, ասում ես, սրա համար էստեղ են պատրաստել ենք, ասենք հանկարծ կրակոցնի էլի, բայովի վիճակում կյանք մնանք ստե։ Այսինքն ընդեղից գալիս են մարդիկ, այսը պպզում մնում մեջնախ, հա, այս հողատերն են լոկետները պատրաստ են։ Այսինքն շատ ապահով տեղ է։ Հա, իբրև ապահով, բոլի մելի, էլի ոչինչ, էլի լետ դաշտիցը ապահով է։ Գրադը քանդի մարտել էլի։ Հա, լետ ապահով է։ Այս հողի տերը, երեխեք են, պան են, կինա, պանա եկել են, իր տղամարդիկ պատրաստել են էս, բոլորսը։ Այս հողի տերս։ Որ կրակոցի ժամանակ երեխաներին պանին սպիրենք թաքցնեն։ Դեսեք ասատանա դուստե այս նման կարգում, այս նման ձևի, այստե ծորեն կամ կարտոշկա կամ ինչ-որ մի բան կանես ախ։ Անասուն կպայես։ Մին դել ապրիլ չեք ստե տղեկ։ Մենք քարու փետ ենք որ ստե ապրում ենք տղեկ։ Ես ապրեք դուք որ ճիշտ եք ասում, ես բան չեմ։ Դուք չեք ապրի ախպեր ստե։ Ինչ դուզնեն ենք ասում։ Դուք ստե մի ժամել չեք ապրի։ Կրակոցն սկսի Ձեզ կզանգեն դրանք կանչեն եթե խաբերլսեն, որ կրակոցը սկսում է եկեք բրխեցեք եկեք։ Պրոստը մենք ստե ճար չունենք ստե։ Լիսիր, ճար չունենք ախպեր մենք ստե։
Կրկին բարև ձեզ, ՍիվիլՆեթի ուղիղ եթերում մենք շարունակում ենք աշխատել եւ անդրադառնում ենք հայ-ադրբեջանական շփմանգծում տեղի ունեցած դեպքերին, ստեղծված իրավիճակին, նշեմ, որ քիչ առաջ մենք զրուցեցինք Հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչ Վլադիմիր Կարապետյանի հետ, հիմնականում քննարկեցինք արտաքին քաղաքական դիվանագիտական խնդիրները, նշեմ, որ սահմանում, ինչպես տեղեկացնում է Հայաստանի պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը, վերջին ժամերին կամ վերջին օրվա ընթացքում համեմատաբար խաղաղ է եղել, չնայած ադրբեջանական կողմից եղել են հրադադարի խախտման դեպքեր, սակայն իրավիճակը վերահսկվում է պաշտպանության նախարարության կողմից։ Այդ առումով մենք կարող ենք հանգիստ լինել եւ այս օրերին վերջի 2 օրվա ընթացքում մեր նկարանող խումբը Թաթուլ Հակոբյանը եւ Սարգիս Խարազյանը աշխատում են Տավուշի մարզում, նոյեմբերյանի շրջանում, այցելել են մի քանի սահմանամերձ գյուղեր, զրուցել են բնակչության հետ եւ կխնդրեի իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանին ներկայացնել սահմանամերձ բնակավայրերում տիրող դրամատրությունները, ստեղծված իրավիճակը եւ այն միջոցառումները, որոնք բնակիչները անհրաժեշտ են գտնում անցկացնել այդ շրջաններում, մասնավորապես խոսքը վերաբերվում է երեխաներին կամ կանանց ժամանակավորապես տեղահանելուն, որպեսզի վտանգից զերծ պահեն։ Թաթուլ Մեկ, ինչ խոսամ, հիմա սկսեմ խոսալ, թե Ընդհանուր իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով ես կարող եմ ասել, որ արդեն երկրորդ օրն է բավականին հանգիստ է, մենք եղանք սահմանամերձ մի քանի գյուղերում, մասնավորապես Բերթավան, Դովեղ, Բարեկամավան, Ոսկեվան, Բաղանիս եւ կարող եմ ասել, որ կարծեք թե լարվածությունը կամաց պակասում է եւ հույս կա, որ դիվանագիտության շնորհիվ հնարավոր կլինի այս իրավիճակը հաղթահարել։ Ընդհանուր առմամբ պետք է ասեմ, որ բնակչությունը ունի որոշակի դեռևս մտահոգություններ, բայց մարդկանց տրամադրությունները բարձր է այն իմաստով, որ նրանք համոզված են, հայկական բանակը կարողացավ հակահարված տալ ադրբեջանական բանակին, նրանք համոզված են, որ Հայաստանի սահմանները բավարար չափով պաշտպանված են։ Մյուս կողմից ես պետք է նաև ասեմ, որ այն խոսակցությունները, որ որոշ ընտանիքներ իրենց երեխաներին տեղափոխել են ավելի ապահով վայրեր, դա այո համապատասխանում է իրականությանը, պետք է հասկանալ, որ այսօր հիմա օգոստոս ամիսն է, դպրոց չկա եւ բնականաբար ծնողները չեն կարող 3-4-5 ժամ շարունակ իրենց երեխաներին պահել այդ հրետակոծության տակ եւ նրանք իրենց երեխաներին շրջակա գյուղեր, իրենց բարեկամների տներ եւ եթե իրավիճակը եւս 1-2 օր այսպես շարունակվի, կասկած չկա, որ կյանքը կվերադառնա բնականon հուն, նրանք ովքեր երեխաները հատկապես ովքեր տարհանվել են կամ դուրս են բերվել, նրանք կվերադառնան իրենց տներ։ Ես պետք է նշեմ, որ գյուղատնտեսական աշխատանքներ գրեթե չեն կատարվում, նշածս գյուղերի հողատարածքները հիմնականում գտնվում են ադրբեջանական դիպուկահարների այսպես ափի մեջ, կրակի տակ են եւ ցավալի է եւ մարդիկ դրա համար են նաեւ շատ ցավում, որ չեն կարողանում բերքը հավաքել։ Հասկանալի է, որ սկսվել է բերքը հավաքի ամենաեռուն շրջանը։ Այսօր մենք հնարավորություն ունեցանք լինել հայկական դիրքերից մեկում եւ հատուկ սարքերի օգնությամբ
տեսնել, դիտել ադրբեջանական ամենամոտ գյուղը այս տարածաշրջանում, դա Քեմերլի գյուղն է, որտեղ տեղակայված է ադրբեջանական բանակի զորամիավորումներից մեկը, ամենամեծ զորամիավորումներից մեկը, եւ այդ գյուղի փողոցներում տիրում էր, կարող ենք ասել, գրեթե դատարկություն։ Շատ պարզ երևում էին տները, շատ պարզ երևում էին բակերը եւ այն խոսակցությունները, որ ադրբեջանական գյուղերից տարհանում է իրականացվել, ամենայն հավանականությամբ համապատասխանում է իրականությանը։ Ինչ է լինելու, այս հարցն է, որ տեղի բնակիչներին շատ է մտահոգում։ Խոսակցությունների ընթացքում նրանք ասում են, որ այս օրերի, վերջին օրերի հրետակոծությունները, գնդակոծությունները ավելի ճիշտ իրենց հիշեցրեցին 92-94 թվականների արյունալի պատերազմը, ճիշտ է, անընդհատ խոսվում է Ղարաբաղյան պատերազմ, այսինքն Ղարաբաղյան պատերազմ ձևակերպումն է օգտագործում, սակայն պետք է հասկանանք, որ Ղարաբաղյան պատերազմի տարիներին 91-94 թվականներին Տավուշի մարզը եղել է պատերազմական գործողությունների թատերաբեմ, Տավուշի մարզի սահմանամերձ 20-22 գյուղերը անդադար գնդակոծվել են, տվել են տասնյակ զոհեր եւ վիրավորներ, եւ բնակչությունը մտահոգված է եւ հարց է տալիս, արդյոք նոր պատերազմի փուլ ենք մտնում, ինչ է լինելու։ Նաև ասեմ, որ այս հարցը տալիս են այստեղ աշխատող լրագրողներին եւ մենք կարող ենք մեր կողմից նշել, որ նոր պատերազմի հավանականությունը այսպես նվազեցնելու համար այսօր ճիշտ ժամանակն է, որպեսզի դիվանագետները լավ աշխատեն, երբ որ սահմանի երկայնքով զենքերը կրակում են, դա նշանակում է, որ դիվանագիտությունը ձախողվել է եւ ցավալիորեն պետք է նշել, որ վերջին տարիներին եւ ամիսներին փաստորեն մենք կարող ենք ասել, որ հայկական եւ ադրբեջանական կողմերը շատ շռայլ գտնվեցին եւ ճիշտ չօգտագործեցին դիվանագիտական միջոցները եւ այսօր ունենք այսպիսի լարված իրավիճակ։ Այսքանը։ Իրավիճակը անմիջապես սահմանից, մասնավորապես նոյեմբերյանի շրջանից, ինչպես նշեց, այցելել էր մի քանի սահմանամերձ գյուղեր եւ հաստատեց այն տեղեկությունը, որ երեխաները հիմնականում տարհանվել են։ Ես կարծում եմ անհրաժեշտ միջոցառում է դա կազմակերպելը, քանի որ ժամերով կրակահերթի տակ գտնվել, չեմ կարծում, որ որևէ մեծ ծնող կցանկանար իր երեխային տեսնել։ Այժմ ձեզ առաջարկում եմ դիտել տեսանյութ սահմանամերձ Այկեպար գյուղից դիրքերին նայող պատուհաններ խորագրով, կրկին ներկայացնում է այնտեղ տիրող իրավիճակ, Այկեպար այն գյուղերից է, որը պարբերաբար գնդակոծում է Ադրբեջանի կողմից։ Տեսանյութից հետո իմ գործընկեր Մարիա Թիտիզյանը հարցազրույց կվերցնի Սամվել Մարտիրոսյանի հետ, թեման տեղեկատվական անվտանգությունն է, մասնավորապես ադրբեջանական սադրանքներին չդրվելու ինֆորմացիոն սադրանքներին է, մասնավորապես վերաբերում խոսքը եւ ինչպես ապահովել անվտանգությունը Հայաստանի տեղեկատվական տիրույթում եւ սոցիալական ցանցերում, որից հետո նույն հարցազրույցը կարող եմ ասել Սամվել Մարտիրոսյանի հետ կվերցնեմ ես արդեն հայերենով։ Հետևեք ՍիվիլՆեթին։ Այս հենց այս բանը ալբալունն է, իրանց գյուղն է, այս մեր դիմասները։ Ադե ոչ, սավերին։ Են հենց այս շենք տենում եք մի հատ քանդված շենք կա, հենց իրանց գյուղի այս կողմի վրա։ Էդ իրանց պոստն է։ Իրանց պոստն է, էդ էլ իրանց արդեն գյուղն է իշնում, ընդամենը մի քանի մետր է։ Այս է մեր պատողների գործարանը ժամանակին եղել, էդ արդեն քանդված է։ Այս շեք հողը տենում ես, տեղով ճանապարհը վեր քնում է։ Այդ մեր պոստն է, քնում է մեր պոստի վրա կայնը։
այդ ճանապարհը։ Տեսա։ Դրանից մի 100 մետր ենյան այն երկու բան կա, տենում ես, իրանց պոստն է։ Հեսա, ալբալուն է սիրում է։ Հա։ Դրանից մի քիչ ենյան էլ իրանց պոստն է, այ մեջտեղը։ Ընդեղից բարձրանում ես, այդ արդեն մեր պոստն է։ Այս շենքերին ու արդեն գալիս է այս թաղի հիմնականում այս թաղամասի վրա հենց մեր տան վրա երևի մի 10-ից ավել տվել է։ Ուրեմն այս տանիքն էլ ուզում ենք սարքենք արդեն կրակոցների պատճառով կիսատա։ Ասենք բարձրանում ենք կարող է սարքենք մի քիչ ու կրակոցները լինի արդեն։ Ընդ հետքերը կա տան վրա, տանիքի վրա էլ արդեն հետքեր կա, նորակառույց է շենքը, բայց արդեն հետքերը վրան կա։ Եկեք, հələ նկարելու չկա։ Նկարելու հետո կլինի։ Ուրեմն հիմնական ասենք ապաստարանը, որ մենք կրակոցների ժամանակ հագնվում ենք, ասենք էսա։ Էս էլ ապահովի, որովհետև անդեից որ խփեցին էսա հետքերը։ Մի հատ է խփելաստե, չելած խփելաստե, ասենք այս կողքի տանն էլ է խփել ու դիմացից այս տան մեջ ծավել լավ է երևում, որտեղ է խփել որտեղ չի։ Հենց ստեյը իրանք տեղում է։ Անդեից այս տենց թեթև այս կոմերը երևում է, այս տանիքը պահում է այս վերևի մի քիչ։ Այդ չէ տանիք գլխով գալիս է, ստենց է խփում։ Ես հանգիստ եմ ընդունել։ Ես հանգիստ եմ ընդունել, բայց ասենք հիմնականում արդեն վերևի տանից իջնում ենք ու ստե։ Սևան գցեցի, որ հաց ուտեն, առաջինը տվուց են հեռուստատեսության կողքի այն բանը պոկեց ընդեղը, հետո տակը արդեն իջանք ներքև արդեն անընդհատ ռմբակոծեցին։ Հաջորդ առավոտ բանարին դե տատեսանք տների վիճակը, շատ պատերը ստեղը քանդել են, էսա։ Էնա, ընդեղով մտելա, խալին ծակել, ընդեղով մտել ստեղ, ստեղից էլ ընդեղ։ Դե սա վնաս չեմ համարում, մարդկային կորուս չլնի, փառքա սու լավ ենք բրցնում, էլի իջնում ենք ներքև, ինչ անենք դե սա, սահմանի վրա ապրում ենք, չէ, ոչ մի բան չի եղել, ներ սենյակները, որ պատուհանից էս ասկոլք եկն, էս, էլի ոչինչ, ընդեղ տվել են գրիշին, էս վերևը արդեն քանդել են, բետոնա, այ ենքան տեղը բետոնա, տեղով մտելա, էս զանավեսկեն ծակելա, ասկոլք են նայում են որդեղ կլի, դե բավականին մեծա չէ, ասկոլք են ծակելա, եկել մաչալքի մեջի մտել, սրբիշների մեջի մտել, դրա համար ստեղը մի քիչ մնացել է, իսա։ Ոչ մեկից պահանջելու բան չունենք, ինչ անենք, մեր երկիրն է սա, պատերազմի մեջ ենք, որ աշխատանք հլնենք, աշխատանք ստեղծենք, նորից կփոխենք ամեն ինչ, հիմա որ չկա ինչ անենք։ Թամասին գրիշտնենք, զալը ռեմոնտ անենք, չկարելի չէ սենց ապրել։ Սպասում ենք, երբ կվերջանա, որ մի քիչ նորմալ մի բան սարքենք, նստենք, վայել են մեր երեխեքը, դե որ հիմա խաղաղություն չկա, ինչ անենք։ Ասում են, այդ պայմաններում ապրելը ուղղակի անհնար է, դե ասում եմ մենք մշտապես սովոր ենք եղել այդ պայմանների, դրա համար էլ անակնկալ չի, էլի, բայց այս անգամ շատ ուժգին էր էլի հարվածները, դրա համար լսեցի, ես մի 4 օրով եմ իրանք վերցրել եկել, ասում եմ իրաքյան դեպքերն է, Սիրիան է դարել էլի արդեն ներմու, հետպես։ Պետհամասան նորագույն գրականություն մագիստրատուրայում եմ էլի սովորում, ուղղակի այդքան դեպքերը շատ էր, աշխատում էի, ասեցի չէ, մի 4 օրով անհանգիստ էի, մի 4 օրով անհանգիստ էի, ասեցի գամ մի հատ տեսնեմ վնասի աստիճանը էլի, մեր տունն է, մեր գյուղն է, մենք այստեղից ոչ մի տեղ չենք գնա, էլի ուղղակի, անհնար է այստեղի ժողովրդի համար պատկերացնել դուրս գալ տարածքից, որովհետև այստեղ տուն են դրել, տեղ են դրել, իրանց կյանքի իմաստն է էլի դարձել, անհնար է ինչ-որ տեղ տեղափոխվել, դրա համար մնում են, խաղաղության հույսով են էլի մնում։
Այ վերևի երկուսը։ Այն տակի ներքևը մերն է, այս որ ճանապարհա գնում։ Իսկ վերևի այն երկուսը sense այ այն նրանցն է, այդ դիրքերը նորը վերն է, այսա համարյա մի տարի, երկու տարի, այդքան շատ չի։ Այ անընդհատ այն դիրքերից են մսպանանում։ Իսկ վերևի այն երկուսն էլ մեր դիրքերն է։ Այս իրա կոժուխը հանած։ Չկա։ Այս պղինձը որ կա, սի դուսա գալի էսա։ Այս էլ միջև 20 միլիմետր բրոնյան ծակում էսի։ Ինչ մնաց ասենք մի երկու շերտ տուֆը ազատ կծակի էսի։ Այս գազերը մենք կենտրոնից անջատում ենք, մեր հայաթում կա անջատելու տեղը, որ կրակոցի ժամանակ չբռնկվի, հրդեհ չլինի, որտև այս հարևանի տան մոտի գազը արդեն պաժարեր ընկեր, մարդիկ չէին կարող մոտենան, որ հագցեն, որտև անդադ այդ նույն տեղը կրակում են, վեր չմոտենան, բայց էլի մեր թաղի տղաները լավ երեխեք կան, տղամարդիկ հավաքվեցին, ջրով, բանով հանգցրին, բայց գազի այդ տղեն անջատեց։ Ես հիմնականում սարքել էի գինու մարան, ասենք որ գինի հիմնականում գինի սարքելով զբաղվում։ Բայց ես արդեն լավ ապաստարան կլինի։ Տեղը հարմար է, էլի։ Բետոնապատ են, կոմիցելապատ, սա լավ ապաստարան կլինի, ապաստարան կսարքին։ Այք ստելա տվել փռին պատին։ Մենակ բաղնիկ չի կարացել ծագի, երև բետոնը դրա համար։ Չեմ մնացել սաղ, սկոմից սաղցար։ Ես մեղուններն էլ հենց, ասենք ձայնից զգայուն են, հենց կրակոսյան, սրանց համար էլ է ստրես հետի։ Այս դես կատաղել են արդեն, դուս են գալի։ Այս գյուղը բարձրացել է հենց գործարանների հիման վրա, աշխատատեղի հիման վրա։ Ասենք հողատարածք ընդհանրապես չի ունեցել, որ ասենք սովետական փլուզումից հետո նորից արդեն էլ պետությունը հող չի տվել, մի քանի անգամ էլ ներկայացրել են նախագահին, ասենք որ այս գյուղին հատկացվի հող, ժողովուրդը կարողան արդեն մշակությամբ զբաղվել, բայց այդպես էլ չեն տվել հող ստեղ։ Ասենք հա հիմա կողքի գյուղերից կարած հող խնդրես, ասենք չեն մերժի։ Կողքի գյուղերից հող ես խնդրում, դու կարած մշակությամբ զբաղես, ասենք եթե աշխատող մարդը լինի, չի նայի որ այգեպարին հող չունի, հա էլի կարա անի։ Բայց ասենք քո սեփական հողը դու չես ունեն ստեղ։ Որտեղ սաղ պատկանում է Մովսես, վերին կարմիր, ներքին կարմիր գյուղերի։ Ասենք այդ տարածքները մենք հողը չունենք։ Մեր գյուղը հիմնականում հողազուրկ է։ Ինչ պիտի արդյունքի հասնենք մենք։ Չեն կարող ոչ մի արդյունքի չենք հասնել, մինչև պոստերը չեն ապահովեն։ Չենք կարող ոչ մի արդյունքի հասնենք։ Այս անցած օրը այստեղ լնենք ինչ վիճակ էր մեր վիճակը։ Սարսափելի վիճակ է, ժողովրդի վիճակ երեխաներն էլ չեմ ասում։ Ստեղ եմ, պատվալները մա։ Պատվալները մնենք, երեխաքները մեզ հետ պատվալները մնենք։ Չէինք կարող գոնե շունչ քաշենք։ Ին գյուղին, անընդհատ գյուղին։ Թե բայց ինչ պիտի լինի ժողովրդի վիճակը չգիտեմ։ Մինչև երբ պրեզիդենտ երեխեքին արդեն լրիվ մեծամասնություն տեղափոխվել են։ Երեխեք ունեն տեղափոխել իրենց ապահովության համար։ Մինչև երբ արդեն 20 տարի այս վիճակին են մեր ժողովուրդը։ Ու հաշվել չեն առնում այս։ Ջուրը ոչ բանի զեղչում չկա, լույսը զեղչում չկա, ինչը գազը բանը զեղչում չկա։ Սենց ոնց պետք է լինի։ Մինչև երբ ինչ պետք է անենք մենք ասատենանք, աշխատանք չկա։ Թոշակառուկնիկ եմ, 29000 դրամ եմ ստանում, չգիտեմ ինչին ծախսեմ, ինչին թողեմ, ինչին հերիքի։ Մենք հապետությունը թող մի կողմից էլ ասենք ուշադիր լինի սահմանամերձ գյուղերի հանդեպ, որովհետև պետության ուշադրությունը շատ բան կարող է փոխի հենց այս սահմանամերձ գյուղերում։ Մենք եթե մարդկանց արդեն անտեսում են, դա արդեն չի լինի, ժողովուրդը հիասթափվում է, ու արդեն հայրենիք հասկացողությունը չի լինում։ Դրա համար էլ մարդիկ շատեր են կճկված, կարելի է կոպիտ ասած փախուստի են։ Դա է հիմնական պատճառը։ Անգամ աշխատանքի համար, որ ես իմ տանիքը փորձում սարքեմ, դա ելնում է իմ կյանքի գնով։ Բայց եթե ես ստեղ եմ ապրում, պետք է սարքեմ։ Ասենք ընդամենը ուշադրություն։ Եթե ուշադրություն լինի, ասենք ես սահմանամերձ գյուղի բնակիչները իրանց ավելի լավ կզգան։
Hello and welcome back to ＳivilNet's live program about the tensions and escalating violence on the line of contact and on the international borders between Armenia and Azerbaijan. My guest today, again in the studio, is Samvel Mardirosyan, and he is a media expert. He will be talking to us about the cyber wars taking place between the two countries and social media. Samvel, thank you for joining us. Hello. It's been a difficult week for you. I've seen you've been very, very active on Facebook and Twitter and on most of the news agencies and sites here in Armenia. As you know, the reason for our live program today is to talk about the escalating tensions and violence on the line of contact and on the state borders. It has been the worst case, worst incident in 20 years since the 1994 ceasefire. What's been happening on the ground is clear. It's not so clear, but it's clear in the fact that we know that there are clashes taking place. There's a lot of underreporting and overreporting. There's a lot of misinformation. In times of war, often that is the case because both sides to the conflict want to present their own perspective and their viewpoint to the public at large and to the international community. You are on the forefront of following what takes place on social media and the cyber wars. And by cyber wars, we mean the hacking that's been taking place on websites, Armenian websites and Azerbaijani websites. If you could, shortly explain to us what has been taking place this past week. So let's divide it in several pieces. First it was a media war, let's say. So traditional media, online media from both sides tried to explain situation from their perspectives to the inner community, inner society, to the global society, and of course to the opposite society. And let's say there are 3 different messages because of that. But this time situation, it was a little bit different in comparison with other clashes. Of course, as you say, it was the worst clashes, but I will say it's the worst known clashes because before the era of Facebook and internet, there were even worse clashes, but now people are involved directly. People going to Facebook and they can see photos from the border, someone posting right now from the village which is under the fire, etc. It's changing psychological situation. This time situation was a little bit different because it was very strange for me that Armenian media was very calm because usually both sides becoming a little bit hysterical. And in Azerbaijani media was a real chaos. I can explain it as a mistake, as a result of mistakes of Azerbaijani propaganda. Because for a decade, they explained to their population that Armenians are very weak and they won the last war in Karabakh only because of Russia, and Russians was in the battlefields instead of Armenians. And now the situation when Russia is somewhere in Ukraine, and they expectations of ultra-nationalists, let's say, in Azerbaijan was that in one attack Armenians will run and they will have huge losses. But first media reports from the battlefield was that our Azerbaijani forces had a lot of thousands of killed and injured. So it was shock, and media don't know what to write, and defense Azerbaijani and defense ministry was silent, and for example, people blamed TV channels that they had, as usual, talk shows and singing and dancing while soldiers are dying on the border. So first 2 days it was a real chaos. They put everything, they changed numbers in 2 minutes, etc. But then someone started to control situation. And they started to put the last 2 days some consolidated information,
which is mostly for internal market, let's say. Now in Azerbaijan, they're trying to explain to their population that Armenians lost about more than 100 soldiers, because this will let their army stop this conflict, local conflict, with a face saving. So they have situation when they can show to their population that they won this little war. Samvel, I mean, obviously, as Armenian media, as a media specialist, we follow the news that's coming out of Azerbaijan as best we can. I'm sure they follow the news taking place in Armenia. I was reading somewhere today that some pundits in Azerbaijan, because of course Azerbaijan says it's the Armenian side who tried to infiltrate, who tried this attempt at incursion onto Azerbaijani military posts, that it was Armenia who violated the ceasefire regime, and of course the Armenian side says the opposite. But some Azerbaijani pundits were saying, well, how come we have so many more losses? It's usually the attacking side that has more losses. So there is So there is cross information, but how is that? Is that helping the truth come to the surface? It's very hard to say, because if it would be attack, really attack as in the war, of course attacking side usually have more losses. But if it is attacks of sabotage forces, Who never knows who will lose. But one thing I can say that Armenian army shows some equipment which was lost by Azeri soldiers. Azerbaijani defense minister never show anything. So we can make some decision that. Talk to me, if you will, please, about the hacking war that took place. It often takes place, during important dates, during the Armenian genocide commemoration on April 24, Sumgait, pogroms. How was it? Was it different this time? It was not so different. Of course, hacking war. We have a situation when hacking attacks between Armenia and Azerbaijan going on daily basis. Usually more active are Azerbaijani hackers. But if something changing in offline world, of course, it causing some increasing of hacking attacks in virtual world. This time, of course, there were attacks from both sides on websites. Usually, it's innocent sites for like kindergarten website, etc. Just things that are easy to hack. Easy to show that it's a site of enemy. It doesn't matter which site it is. But also were attacks on media. So Armenians hacked one Azerbaijani media. Hacking.az, right? Hacking, yeah. And from both sides there were so-called DDoS attacks, which are kind of hacking attacks when a website is not hacked, but server is so under such a pressure that the site doesn't work. So some Armenian media was under DDoS attack and still is under attack. And also the same situation with some Azerbaijani websites. And also there was one interesting point. Azerbaijani hackers hacked one Armenian information portal and they changed news. They put one line that Armenian defense minister stated that we lost 20 soldiers. And then this news was used by Azerbaijani media to spread information that Armenians that is coming from this casualties. Armenian news agency, and it's their news, so it must be right. Yeah. How impactful, or how influential, or how important are these hacking wars that take place? I mean, what purpose does it serve? Usually, it's just something, patriotical movement. Let's do something, I don't know what to do, let's hack someone's website and put our flag on it, or some insulting to opposite side. But
in this situation, when we have escalation of situation and people from outside wants to see what's happening, in this situation there are two specific kinds of websites. It's media and official websites. Hacking on these websites can help to change situation in propaganda field. So if you are making silent opposite sides, media websites, you are winning in propaganda. Basically, that's what it is. You know, in the region, we've talked about this before, I believe, that Twitter isn't very popular. We use, in Armenia particularly, we tend to use Facebook more than Twitter. And Facebook was ablaze, if I may use that word, and excuse the pun, with news coming in from the border, a lot of misinformation. And I presume the same for Azerbaijan. Again, there's propaganda war taking place. Interesting to me is how was Twitter responding? How were Twitter users responding? Armenian Twitter users, because we don't have that many. One point about Facebook, this time it was interesting, some new case that a lot of other Azerbaijani fake users were created with Armenian names, and they in one moment started to spread information among Armenians that, for example, my brother just called from the border and we have 10 killed from our side, or our villages is empty, etc. Yeah, and they tried to spread panic among Armenians. So it was interesting case. What about Twitter? Twitter is not popular both in Armenia and Azerbaijan, and mostly there are more, let's say, reflecting people sitting in Twitter. Because of that, for example, I had a lot of conversation with Azeris these several days, and there were, of course, some insults, etc. But a lot of people starting dialogue with what we can do to stop the war, etc. So Twitter, in this case, more peace-building platform at the moment than Facebook. Well, that's a positive thing, I suppose. And just as a final question, in your estimation, how has Armenian media operated, functioned under these conditions? Because, you know, we do live in a region that sits on a powder keg, really. I mean, war can start at any moment. Some are saying that we are now in a sort of period of wartime with the events taking place at the border. How has Armenian media been operating, working, functioning, reporting? Yeah, you know, it was very interesting to see that how in one day situation is changed, because usually Armenian media is terrible in general. Of course, there are exceptions. Yeah. But with a verification of information, it is disaster in Armenia. They can take some status from Facebook from unknown source, which just registered 2 days ago, and publish it as a news without any comment, just pure this status, with a scandal, etc., with the headlines. But these days situations changed positively. So journalists community, they divided, they started to check information, to verify for each other, etc. So it was good experience to see that they can work. Yeah, sure. I know that here at CivilNet we've been extremely cautious in what we report, how we report it. We need to make sure that, you know, sometimes we have double confirmation before we report anything. Because obviously, in times like this, in any country, in any society, to create a level of hysteria certainly doesn't help the situation diffuse. So I'm glad to hear that, in your estimation, things are progressing. We have a learning curve yet to go, but hopefully we will start getting better at it. Yep, I hope so. Okay. Well, thank you very much, Samvel, for taking the time to talk to us. I'd like to remind our viewers who are watching us live right now that my guest was Samvel Martirosyan. He's a media expert. Also, to keep watching, our next interview is with Ardak Beklaryan. He is the assistant to the Prime Minister of Nagorno-Karabakh, Arayk Harutyunyan. He did a Skype interview with Սիվիլնեթի Malkhasyan.
Also, this evening, later on this evening, please watch for our special report in English about the events of the last week. Keep watching CivilNet. Բարև ձեզ, դուք դիտում եք ՍիվիլՆեթը, այսօր մենք կանդրադառնանք թիվ 1 թեմային, խոսքը վերաբերվում է հայ-ադրբեջանական շփման վերջին օրերին տիրող լարվածությանը եւ մենք կապ ենք հաստատել Ստեփանակերտի հետ, հակառակ կողմում մեր Լեռնային Ղարաբաղի վարչապետի մամուլի խոսնակ Արտակ Բեգլարյանն է, բարև Արտակ։ Ողջույն Դերեն։ Առաջի հարցը, որը կարծում եմ շատերին կհետաքրքրի, ինչ իրավիճակ է տիրում Արցախում, ինչպիսի տրամադրություններ են, ինչքան հետևում եմ ես լրատվամիջոցների, լրատվական հոսքերին, Լեռնային Ղարաբաղ Արցախից եկող, իմ մոտ բավականին այսպես տպավորությունը, որ հանգիստ իրավիճակ է։ Ճիշտ են իմ տպավորությունները։ Այո, ես կասեի հանգիստ մարտական իրավիճակ է։ Այսինքն չկա խուճապ, չկա ինչ-որ յուրահատուկ անհանգստություն ժողովրդի մեջ, բայց նաև կա մարտական ոգի, բոլորը պատրաստ են մարտնչելու կարիքի դեպքում, բայց բոլորը հասկանում են, որ ցանկացած դեպքում խաղաղությունը այս պարագայում ավելի ցանկալի է, քան պատերազմը, բայց եթե պատերազմը միակ միջոցն է դառնում խաղաղությունը պահպանելու համար, ապա մենք կողմ ենք պատերազմին։ Արտակ, պատերազմը Արցախի, նաև Հայաստանի սահմանամերձ շրջաններում կարծես ժողովրդի կենսակերպի մեջ է մտել, առօրյա ինչ-որ դրսևորում է։ Վերջին շրջանի լարվածությունը ինչ-որ փոփոխություն մտցրեց, թե մարդիկ դա անցալեցին որպես մի թեթև սրացում։ Կարծում եմ ընկալել են որպես մի թեթև սրացում, սակայն առանձնահատկություններ կան Արցախում ի համեմատ, ասենք, Տավուշի գյուղերի, այսինքն սահմանամերձ գյուղերի, որովհետև դրանք գտնվում են հենց սահմանի վրա, կրակային հեռավորության վրա են գտնվում եւ գյուղերը, գյուղացիները, տները անմիջականորեն խոցվում են թշնամու գնդակից։ Մեր պարագայում Արցախում չկա նմանատիպ գյուղեր, որոնք կրակային հեռավորության վրա են գտնվում եւ այդ պատճառով առանձնահատկությունը, ասենք, բնակչության մեջ նմանատիպ խուճապային տրամադրություն չի առաջանում։ Երկրորդ առանձնահատկությունը այն է, որ արցախցիները սովոր են պատերազմական դրությանը, այսինքն մենք տեսել ենք պատերազմ անմիջականորեն, մենք ավելի ընտելացած ենք։ Հոգեբանորեն պատրաստ եք։ Այո, հոգեբանորեն պատրաստ ենք եւ նաեւ մենք ընկալում ենք, որ մենք անմիջականորեն կոնֆլիկտային գոտում ենք գտնվում։ Եվ երրորդ առանձնահատկությունը կասեի, Արցախում բարեբախտաբար սոցիալական ցանցերը բավականին շատ ազդեցություն չունեն, ինչպես գոնե նշենք Երևանում, եւ այդ պատճառով ես կարող եմ սիրողական գնահատական տալ, որ Երևանում ամենամեծ խուճապն է, նույնիսկ ավելի քան Տավուշի մարզի գյուղերում, նույնիսկ ավելի քան Ղարաբաղում։ Եվ այստեղ իր հիմնական դերակատարումը ունեն սոցիալական ցանցերը եւ մեր մեդիան։ Դե սոցիալական ցանցերի միջոցով ինձ թվում է յուրաքանչյուր ապահ տեղեկատվություն նույնիսկ ադրբեջանցիների կողմից կազմակերպված իր ազդեցությունը թողնում է։ Արտակ, ես կուզեի անդրադառնալ կամավորական ջոկատների հավաքագրմանը, բավականին այսպես կրկին լրատվամիջոցներին հղում կատարելով ակտիվ հավաքագրում է գնում եւ մարդիկ կամավոր ներկայանում են եւ ցանկություն են հայտնում բարձրանալ դիրքեր եւ հայ զինվորների հետ միասին պաշտպանել սահմանը։ Ինչ նպատակ է հետապնդում։ Իմ մոտ տպավորությունն է, որ դա ավելի շատ հոգեբանական աջակցության ինչ որ ձև է։ Եվ ոչ միայն հոգեբանական, բայց հերթին ինչ որ հոգեբանական մասը ավելի մեծ է։ Շատ ճիշտ տպավորություն է ձեզ մոտ, քանի որ առաջին հերթին պետք է շեշտել, որ այդ հավաքագրումը կամավորների անմիջականորեն չի կազմակերպվում Պաշտպանության նախարարության կողմից, այլ հասարակական նախաձեռնություններ են եւ հիմնականում կարգավորվում է ազատամարտիկների միության կողմից, սակայն հիմնական նպատակը բնականաբար առաջին հերթին հոգեբանական աջակցությունն է զինվորներին, այսինքն դիրքերում կանգնած մեր զինվորականությանը, երկրորդ հերթին այն, որ մեր հասարակությունը տեսնի, որ
ընդհանրապես բոլորն էլ պատրաստ են գնալ դիրքում կանգնել, պաշտպանել հայրենիքի սահմանները եւ երրորդ հերթին նաեւ ինչու՞ չէ արտաքին լսարանի համար, այդ թվում Ադրբեջանի լսարանի համար, որ մենք կարող ենք մոբիլիզացնել մեր հասարակությունը, այն հասարակությունը չէ, ինչ որ դուք քարոզում եք ձեր լրատվամիջոցներով եւ մեզ մոտ ընկճվածություն, հիասթափվածություն չկա։ Եվ բարեբախտաբար ես կարող եմ նշել, որ շատերն են ուղակի կամավորագրվում, քանի որ սա ես չէի ասել հավաքագրում է, այլ մոբիլիզացիա է, այսինքն ի նկատի ունեմ ինքնահավաքագրում է գնում եւ ցանկացած մարդ, ցանկացած քաղաքացի կարող է գնալ կամավորագրվել, միգուցե իր հերթն էլ գա ինքն է գնա սահման դիրքերում մի քանի օր կանգնի զինվորների կողքին։ Խոսեցինք ինֆորմացիոն հոսքերի ազդեցությունից բնակության տրամադրությունների վրա եւ անդրադարձանք նաեւ ադրբեջանական կողմի տարածած ապատեղեկատվական այսպես հոսքերին, ինչ կառաջարկեիր, որպեսզի ավելի անվտանգ լիներ հայկական տարածքը, ինֆորմացիոն տարածքի մասին է խոսքը, որովհետեւ պատերազմական իրավիճակում ես իմ անձնական գնահատականն եմ տալիս, մեր տեղեկատվական դաշտը բավականին ոչ պրոֆեսիոնալ է իրեն պահում կամ շատերը իրենց ոչ պրոֆեսիոնալ են պահում տեղեկատվական դաշտում։ Օրինակ նշեցիք, որ Արցախում սոցիալական ցանցերը կամ ինտերնետը այդպիսի մեծ ազդեցություն չունի, բայց ազդեցություն ունի հեռուստատեսությունը, ինչքան գիտեմ Արցախում հնարավոր է որսալ ադրբեջանական հեռուստաընկերություններ։ Եվ դրանք ինչ ազդեցություն են ունենում եւ ընդհանրապես հայկական տիրույթում ինչ միջոցառումներ կարելի է ձեռնարկել, որպիսի հնարավորինս տուրք չտանք ադրբեջանական քարոզչամեքենայի այսպես տարածած սադրանքներին։ Հետաքրքրական է հետևել քարոզչական պատերազմի ընթացքին, քանի որ մարտադաշտում երբեմն այլ գործողություններ են կատարվում, քարոզչական դաշտում այլ գործողություններ եւ երբեմն հատկապես հակառակորդը փորձում է փոխհատուցել մարտադաշտում իր վնասները, իր կորուստները քարոզչական դաշտում ինչ որ խայծեր կամ ինֆորմացիոն հավելումներ նաև իրենց ներքին սպառման համար բնակության մեջ բնականաբար նաև ներքին սպառման համար եւ հետաքրքրական է որ այս անգամ որոշ առանձնահատկություններ կային նախորդ դեպքերի վերաբերյալ օրինակ ադրբեջանական մամուլը երբևէ չի գրել ադրբեջանական խոշոր կորուստների մասին մինչև այս դեպքերը, այսինքն մինչև վերջին դիվերսիաները չի եղել այդպիսի դեպք։ Իսկ ներկայումս իրենք մարտավարությունը փոխել են հավանաբար ներքին լսարանի համար նաև, բայց նաև արտաքին լսարանի համար, որ հայկական կողմն է ագրեսիա ցուցաբերում, հայկական կողմն է դիվերսիոն կողմը, նրանք ցույց են տալիս, որ ահա այսքան տասնյակ կորուստներ ենք մենք ունեցել, սա յուրահատուկ էր հատկապես առաջին օրերին, հուլիսի վերջ, օգոստոսի սկզբին։ Հայերի նկատմամբ ատելության դոզան ավելի շատացնելու միտում է կարծես։ Իհարկե, դա էլ կա եւ նաեւ արտաքին լսարանին ուղղված էր, որ Հայաստանն է նախահարձակ կողմը լինում։ Այսինքն Հայաստանը եւ նաեւ Ղարաբաղ հայկական բանակն է նախահարձակ կողմը։ Մյուս առանձնահատկությունը, որը միշտ էլ եղել է, այսինքն մեր քարոզչական դաշտում ադրբեջանական մամուլը բավականին փակ մամուլ է, այսինքն ադրբեջանական լրատվական դաշտը բավականին փակ է եւ ուղիղ վերահսկողության տակ է գտնվում ադրբեջանական իշխանությունների կողմից։ Բնականաբար սա որոշակի առավելություններ է տալիս ադրբեջանական իշխանություններին, քանի որ նրանք կարողանում են վերահսկել ինֆորմացիոն հոսքը, նրանք կարողանում են համապատասխան կեղծ ինֆորմացիա սրսկել քարոզչական դաշտում ադրբեջանական մամուլի միջոցով, բայց իր բացասական կողմերն էլ ունի, քանի որ եթե պաշտոնական ինֆորմացիա չի լինում կամ պաշտոնական ինֆորմացիան արդեն բավականաչափ հեղինակազրկված է լինում հասարակության մոտ, փոխարենը աշխատում են բամբասանքները։ Իսկ փակ համակարգերում բամբասանքները, օրինակ Ադրբեջանում, բամբասանքները բավականին լուրջ տեղ ունեն։ Հենց դրա համար էլ խոճապային տրամադրություն է ստեղծվում։ Այո, դրա համար իրենց մոտ խոճապային տրամադրություն է։ Մեզ մոտ հակառակն է, մեզ մոտ կա բաց լրատվական դաշտ, մեզ մոտ կա բավականին թափանցիկ աշխատող
պետական մարմիններ, իդեմս այս պարագայում պաշտպանության նախարարությունների, ԼՂ եւ ՀՀ, եւ մենք չենք թաքցնում ցանկացած կորուստ։ Այսինքն կորուստների քանակը մենք ոչ ուռճացնում ենք, ոչ էլ պակասեցնում ենք։ Եվ աստիճանաբար մեր պաշտոնական մարմինները, պետական մարմինները իրենց վստահության մակարդակը ձեռք են բերել եւ պաշտոնական ինֆորմացիային այլընտրանք հանդիսացող եւ պաշտոնական ինֆորմացիայի շեղում ունեցող ինֆորմացիան բավականին հեշտությամբ դուրս է նետվում քարոզչական դաշտից։ Միանշանակ պետք է դա ընդգծել, որովհետև նույնիսկ սոցիալական ցանցերում, որտեղ անընդհատ այսպես կրակահերթի տակ է պահվում պաշտպանության նախարարության աշխատանքը, ես չնկատեցի, որ որևէ մեկը գրել, որ հայկական կողմի զոհերը ավելի շատ են, քան ներկայացնում են, այդպիսի ինֆորմացիա չեղավ, ինչը շատ հետաքրքրական էր։ Նախկինում կարելի էր նկատել նման տեղեկատվություն սոցիալական ցանցերում, բայց ներկայումս կարծես այդպիսի բան չեղավ հենց թափանցիկ աշխատելու պատճառով։ Շնորհակալություն Արտակ, ես մաղթում եմ ձեզ խաղաղություն, որը ինձ թվում է կպարտադրի հայկական բանակը։ Անպայման, ես համոզված եմ դրանում եւ համոզված եմ, որ մեր անվտանգության առաջնահերթ եւ միակ երաշխիքը մեր բանակի մարտունակությունն է։ Ինչում բոլորս համոզվեցինք նաև վերջին օրերին։ Միանշանակ, շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Մամա, տանն ես, կրակը ման, հայ նորից, այ, հա, արդեն սկսվեց, ալյո, Ինա սկսվեց, ես այ մրկյանքն ես, ինա սկսվեց պետք է տունքին են վաստալով։ Հմի նախ դի կրակը ման, հմի ուզում եմ տուն դվրեմ, հա։ Արմեն կրակը ման, ինչի ես ճամփապահը, կրակը ման, ինչի ես ճամփապահը, դվրեմ եմ, հա։ Ես արդեն պակım եմ դվրեմ, վախım եմ։ Օրորի ավելի մեծ մասշտաբ դառնա, ավելի ահարգու դառնա, չգիտես ինչ զենքերով են կրակում, արդեն չենք էլ հասկանում այդ ինչ զենքեր է, այնքան որ ավտոմատի կրակոցը ոնց որ խաղալիքը համեմատես ավտոմատի հետ։ Էսա ասկոլկեն երևի տղեսա հանել մեջներ, հա, սրանք լրիվ քանդել են, ավիրել են, առավոտ շուտ բախենում էի բարձրանան վերև։ Մի խոսքով եկա հավաքեցի, մի բուռ էտ բեկորներն եմ հավաքել, կիսուրս թափեց, ահմավոր էս պահում դրանց հիշատակը, մի խոսքով տարավ թափեց, երևի ժամը 4-ից մինչև գիշերվա 2-3 անընդհատ կինոներում էինք տեսել, մեկ էլ հիմա արդեն մասնակից ենք, փաստորեն։ Երեխեքը հիվանդ էր, 39 էր ջերմությունը, վախից այնպես թռավ, չէր կարողանում ջուր խմի, սես դողացնում էր։ Հիմնական մասը երևի վախն էր, իրան մոտ, որը առաջացավ այդ ջերմությունը, հիվանդությունը։ Դե հիմա հանգիստ է, բայց դե մենք սարսափի տակ ենք ապրում, էսա լիքը քանդած, ավիրած։ Եկա մտա խանութը, սովորական նման ժամը 9-ն էր, պայուսակս դրի ստեղ, Տեսա այս տետրը, լրիվ ստեղ թափված է, ճիշտն ասած ես պատկերացրել էր, որ կարող է կպածելի, մտածեցի օձը մտել է ու թափվել է, հետ եկա ու կանչեցի խորենձածին, այս խորենձածա է, արդեն էլ ինչ տոս անդեղ ծակել է, պատրոնն էլ վեր կալ է, այսքան կրակը մեն, բայց ստեղ կպատ չէ վավշե, բայց դե վախենում ենք էլի, շատ այն վախենում։
ամեն անգամ նույն ձևի կրակում են, մենք միշտ էլ վախենում ենք, միշտ էլ վախեցել ենք, ու թե ես ինչ կատարվել մեզ հետ մենք չգիտենք։ Ես քնացել եմ տուն, մենք հաց ուտելիս կրակոցը սկսվեց։ 9:02 րոպե կրակոցը սկսվել է, մինչև ժամի 1-ը։ Անդադար կրակել են։ Լրիվ գյուղում թափվում էր այդ կրակոցը, լրիվ գյուղը լուսավորվել էր, մի հատ տան էլ լույս չկար, բայց լրիվ գյուղը լուսավորված էր։ Միշտ ամեն վարկյա։ Այստեղ հարևանի տրան ինչ որ տանա թխկը, մենք գիտում ենք թե արդեն կրակոց է։ Ամեն վարկյանը սպասում ենք։ Ու թե մչև ես երբ դիքինալ ես ամեն ինչը մենք չգիտենք։ Մենք ոչ մեկից էլ մի բան էլ ալեսեմ չենք վեր ասել, վերջ, պրծավ, ես քարներ։ Ես ես գյուղում ծնվել, ես գյուղում մեծացել, ես գյուղում ամուսնացել, միջև հիմի ես գյուղում եմ, ես 41 տարեկան եմ։ Ամուսինս էլ է, ինքը էլի վայելնի աշխատող է։ Հիմա այս պահին ինքը պոստում նա։ Զանգը մենք տան անկյունում մտեք իշ դեկամին ասմա։ Ինքը պոստը պահում է, մենք էլ տանը ամբողջ սպասքս դիջարդվի հետո ես չեմ էլ կարողանամ յանքը այսքան առնեմ, քանի տարվա մեջ հազիվ հավաքեմ, որ առնեմ։ Հավաքում եմ, իջացնում եմ ներքև, գոնե ապահովության համար։ Համենայն դեպս ներքևում ենք հավաքում, բոլորս մի սենյակում ապահով լինելու համար։ Բնականաբար, եթե զենք լինի, ավելի հանգիստ կլինենք, որ մեր տղամարդիկ մեզ պաշտպանում են։ Դե հիմա էլ զինվորները պաշտպանում են, զինծառայողները, բայց դե ապահովագրված չենք ոչ մի բանից։ Չենք կարողանում հողերը մշակենք, չենք կարողանում նորմալ անասունին խնայենք։ Այսօր հենց այս պահին էլ կարող է կրակել։ Ինչ կարող ենք անել, դուրսը պահածո էի ուզում անեի, բանկեքների լվանում որ փակեմ, մեկ էլ որ կրակեցին, լրիվ թողեցի ու երեխեքի հետ տուն մտա, ինչ կարող եմ անել։ Ես ասկորկ, այստեղ աստիճանների լրիվ թափած էր ասկորկեքը։ Այս այգեպարի պոստից մտել էր պանդվալի լուսամուտով ներս։ Այ այն սարը իրանց պոստն է, 4 հատ պոստ ունեն ընդեղ։ Հիմա այստեղ այս փուճուր տղես այդտեղ խաղում էր, միանգամից դեշեկայի անցավ գլխավերևով։ Եթե կարող է կանգնած լիներ, կպչեր իրան։ Ահի տակ, ես այստեղ բանկեքների լվանում, որ պահածոներ անեմ։ Թողեցի ու երեխեքի հետ տուն մտա։ Կամ արդեն չենք թողում երեխեքը փայտը ջարդեն, ընդե բաղջեն ավելի ազատ, աստիճանների տակ ջարդում տղես։ Մի անգամից թողեցին երեխեքը եկան տուն մտան։ Այն մանկապարտեզի երեխան էլ գիտի, որ այդ կրակոցա պետքա պաշտպանվեն, ով որտեղ ինչ ձևով կարողանում, հարևանի տունա, թե բարեկամի է, բայց պիտի պաշտպանվեն։ Այն մեծ տղես ախոր ապահովության համար սեղանը շրջել էր, իբր լուսամուտը փակի, պաշտպանիչ վահանակ էր սարքել։ Դե մի կերպ Ջան, հաց ունես, ռեգեց հաց էր սորեց։ Սորվանեց։ Դե մի հաստուք եմ ատա։ Այ կնեք, ես քեզ երբ եմ հին հաստու բայ։ Ինչ եմ գիտում, կարող էլի հին հաստատ, որպես մեծ կնիկը խապսը հին հաստասելի, ժելակը ստասած ես տարկի, դալի թուրքերից պարծաներս։ Փողերը։ Առ փողը տալիս եմ է, մատաղ քեզ։ Ես ներքին կարմիրը որ դուսկ է, Երևանի ժողովուրդն էլ դեն քշիլ տանելու այս թուրքերը։ Լատսկում ինչ երեխեք են կաղնան, ինչ երիտասարդություն ենք զոհ տալի մենք, որպես հանուն ինչի հիմար։ Մենք վենջը իրանք պաշտոնի կռիվարին, որ աման ինչ լարին ու սորվա մեր երեխեքը երիտասարդությունը սե վախում են։ Սուտի է նախագահ ընտրվել, մենք չենք ընտրել, ժողովուրդը չի ընտրել, որ նախագահ ընտրվել, սաղսել ընտրել ենք, որ մեր նեղ տղը կաղնի, ուրա բայց, իրանց կողմից չէ պետք է մենք սպասենք, որ ինչ որ պյան պետք է անեն։
որ ասում է երկնքից 3 խնձոր կա։ Լուծումն է, որ պետական մակարդակով պաշտպանություն պիտի լինի, պիտի սահմանները ամրացվի։ Հետո աշխատատեղ լինի, որ կարողանան յոլա գնալ, ինչ անեն։ Հա։ Լավ է նրուգնա։ Իմ տղեն եկավ տարա, բերթը տարա։ Գրակոցիվ մա։ Ուй, աղջի, ինչ արի հիլչարին թե տանը կենամ։ Հա դե քշել են գրակել լավ է սարել։ Կմնացել չեմ, էր որ հադախ գրակոց պրոցեվա եկել։ Երգուների քնարի խանցող կցիկ եկուտուն որպեզի վախես։ Ես իմ տունը վրախել չեմ կենամ։ Թող իմ տանը սպանը։ Հա դե ամը կզմրտունը պրնանք նստանք, թուրքերն էլ թող գրակել։ Դուք փախեք, ջահելնիք փախեք, ձեր կյանքը փրկեցիք, բայց ես կնիկ եմ սուրկամ մեկուց կամը ջիջը։ Կենդու իմ ռեխեքվա։ Ներկուս նել են դեղել։ Դե քանը գրակել չեն ալա եղարատունքին է։ Ես էլ եմ այ հվակվում, որ արդեն տունդը որ եմ, գինա դեմա կարող ա գրակել։ Ուղիղ եթերում շարունակում ենք քննարկել սահմանային միջադեպերը, ստեղծված իրավիճակը, նաև քաղաքական մասով, եւ մենք այսօրվա ընթացքում կապ հաստատեցինք թե Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաք Ստեփանակերտի հետ, որտեղ իրավիճակը ներկայացրեց Լեռնային Ղարաբաղի վարչապետի մամուլի խոսնակ Արտակ Բեգլարյանը, կապ հաստատեցինք նաև նոյեմբերյանի հետ, որտեղ աշխատում էին իմ գործընկերներ Թաթուլ Հակոբյանը եւ Սարգիս Խարազյանը, նրանք ներկայացրեցին իրավիճակը Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերից, իսկ հիմա մենք կապ ենք հաստատել Քարվաճառի հետ, որտեղից մեր զրուցում է քաղաքագետ Արմեն Գրիգորյանը, ով գտնվում է Քարվաճառում։ Բարև Արմեն։ Բարև։ Ես մի քիչ առաջ զրուցում էի իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանի հետ եւ Տավուշի մարզից եւ ներկայացրեց, որ իրավիճակը այնտեղ համենայն դեպս վերջին օրվա ընթացքում համեմատաբար հանդարտ է եղել, բնակչությունից երեխաները հիմնականում անվտանգության նկատառումներով տարհանվել են շրջակա գյուղեր, այսինքն սահմանից հեռացվել են։ Ինչ իրավիճակ է հիմա տիրում Քարվաճառում, ինչպիսի տրամադրություններ են, ես տեղյակ եմ, որ նաև կամավորական ջոկատներ են այնտեղ հավաքագրվում սահման գնալու համար, խնդրեի ներկայացնել իրավիճակը Քարվաճառում։ Պետք է հաշվի առնել, որ Քարվաճառը հնարավորինս սահմանից հեռու է, հա, ըստ ուղղակի կրակոցների կամ նման ձայներ չեն լսվում, ընդհանուր առմամբ բնակչությունը շատ հանգիստ է, տենց այսպես ասած պանիկայի ինչ-որ բան չկա, ճիշտ է ինֆորմացիոն հոսքը, որ ամբողջ օրը լինում է, որոշակի այսպես ասած լարվածություն ստեղծում է, հա, մարդկանց մոտ, մարդիկ անհանգիստ են, մտածում են, հա, բայց ընդհանուր առմամբ կյանքը ընթանում է իր սովորական հունով, մարդիկ իրենց առօրյա հոգսերով են զբաղված, իրենց առօրյա խնդիրն են լուծում, մի մասը փորձում է ամառային, այսպես ասած, եղանակի հնարավորություններից օգտվել, հանգստանալ։ Նաև մենք այստեղ եղել ենք բանակում, ինչպես գիտեք, Հայ կուսակցությունը կազմակերպել է բանակում, տղաները բանակում են, գիշերում են, այսպես ասած, անտառում մնում են ու ավելի շատ հանգիստ է ընդհանուր իրավիճակը։ Այսինքն սահմանային միջադեպերի սրացումը էական փոփոխություն չի մտցրել քարվաճառցիների կենսակերպի մեջ։ Միանշանակ
մեծ փոփոխություններ չկա առօրյա կյանքում, ընդամենը ինֆորմացիայի արտահոսք, ինֆորմացիոն դաշտի հետ ստեղծված ինֆորմացիան, որ ավելի շատ այդ հարցի շուրջ քննարկում են, դա նաև անհանգստություն է բերում, բայց առօրյա կյանքում փոփոխություններ նկատելի չէ որևէ ձև, մարդիկ ապրում են իրենց առօրյա կյանքը, գնում են իրենց աշխատանքին, ճիշտ է բնակչությունը ստե ավելի քիչ է, հա, մեծ թվով բնակչություն չկա, բայց մարդիկ իրենց առօրյա կյանքն են ապրում։ Լավ Արմեն, հիմա կտրուկ այսպես անցում կատարենք քաղաքական իրավիճակին, արտաքին քաղաքական իրավիճակին, անընդհատ հայտարարություններ են արվում Մինսկի խմբի համանախագահ երկրների կողմից, Լավրովն էլ մի քիչ առաջ հայտարարություն տարածել, նաև Եվրամիությունից հայտարարություններ կան, ՈւՂԻԳ-ը, ամերիկացի համանախագահ Մինսկի խմբի, ինչ հնարավոր լուծումներ կարելի է ակնկալել, խոսվում է օգոստոսի 8-ին Սոչիում ոչ պաշտոնապես է խոսվում Սարգսյան-Ալիև հանդիպման մասին, սակայն դեռևս չի հաստատվել։ Իրավիճակը առաջ հարցը, որ շատերին հուզում է, պատերազմի վերսկսման հավանականությունն է։ Ինչքանով է մեծացել այդ վերսկսման հնարավորությունը եւ ինչ հնարավոր տարբերակներով ըստ քեզ կարելի է լուծում գտնել այս սրացումը թուլացնելու համար։ Պետք է նշել, որ միջազգային հանրության հայտարարությունները, այսպես ասած, դեկլարատիվ հիմնականում բնույթ են գրում, որովհետև նրանք որևէ ուղղակի լծակներ չկա իրավիճակը, այսպես ասած, փոխելու կամ ինչ-որ բան անելու, ամբողջ իրավիճակի, այսպես ասած, դրության տերը, այս պահին հայկական բանակն է, հայկական բանակը վերահսկում ընդհանուր իրավիճակը ու այդ տեսանկյունից պետք է հարցին նայել, ինչքան էլ հայտարարություններ տարածեն, 20 տարի է հայտարարություն են տարածում, բայց դա որևէ ազդեցություն չի ունենում, միակ, այսպես ասած, պատերազմի զսպող գործոնը շարունակում է մնալ հայկական բանակը, որը թույլ չի տալիս, որպեսզի Ադրբեջանի ձեռնարկած սադրանքները ավելի մեծ թափ ստանան։ Պատերազմի վերսկսելու տարբերակ այս պահին ես շատ քիչ եմ համարում, որովհետև պետք է մի քանի հանգամանք հաշվի առնել, նախ Ադրբեջանի ինքը կառավարման մոդելը, ավտորիտար ռեժիմը կարող է վտանգի տակ հայտնվել ու Ալիևը կորցնի իշխանությունը։ Մենք Սերպակալություններ են ընթանում, չէ՞, այնտեղով բողոքում է Ալիևի այդ ռազմաճակատում տեղի ունեցած դեպքերի հետ կապված։ Ահա, այդ ամեն ինչը ցույց է տալիս, որ ներքին վտանգներ կան, Ալիևը վախենում է ներքին սրացումից, այդ ցույցերը կարող են, եթե պատերազմ սկսե, կարող է այդ ցույցերը դուրս գան վերահսկողությունից, մի կողմից առաջին ֆրոնտը պետք է պահի Ադրբեջանը, մի կողմից էլ երկրորդ ֆրոնտը, այսպես ասած ներքին ֆրոնտը պահի ու դա շատ մեծ վտանգներ է իր մեջ պարունակում։ Այդ իսկ պատճառով մտածում եմ, որ Ալիևը չի գնա, պարզապես նա փորձում է սադրել ու ինչ-որ գործողություններ կատարել։ Պետք է նաև հաշվի առնել, որ նույնիսկ առաջին գծում չի կարողանում իր խնդիրը լուծել, այսինքն գալիս ավելի շատ զոհեր է տալիս ադրբեջանական բանակը ու հետ է շփոթում։ Եթե առաջին գծում խնդիրը չեն լուծել, երկրորդ գծի մասին մտածել, պատերազմ սկսելու մասին մտածել, արդեն անհեթեթ է դառնում։ Ադրբեջանի ներսում խմորումներ են գնում։ Մենք 90-ականների փորձ ունենք, փորձը ցույց տվեց, որ կարող են բանակը ոչ թե շարժվել դեպի հայկական կողմ, այլ դեպի Բաքու։ Եթե չեմ սխալվում, Հուսեյնովն էր, հա, անունը կարող սխալ եմ հիշում, երբ որ բանակը վերցրեց գնաց դեպի Բաքու։ Նույնը կարող է լինի նաև այդ սոցիալական ցանցերի միջով այսօր բունտ բարձրանա Ադրբեջանում։ Այդ իսկ պատճառով քիչ հավանական եմ համարում Ադրբեջանի կողմից պատերազմ վերսկսելը։ Սա պարզապես ներքին սպառման համար քայլեր են կատարում, եթե հնարավորություն ունենան, իրանք կարող են սկսել, հա, բայց այս պահին փորձը ցույց է տալիս, որ պատերազմ սկսելու բանակային ռեսուրս չունի, մի բան է զենք ունենալը, մի բան է զենքը կարողանալ այսպես ասած բանակի միջոցով արդյունավետ օգտագործել ու կատարել ռազմական խնդիրներ։ Այս պահին Ադրբեջանը չի կարողանում իր առջև դրված ռազմական խնդիրը կատարել, ընդհանրապես զոհեր է։ Որ շատ դժվար պատերազմ սկսվի, քանի որ պատերազմ սկսող երկիրը չէր հայտարարի զորքերի դիսլոկացիան փոխելու մասին, տանկեր մոտեցնելու սահմանին, չգիտեմ, ռազմական կործանիչներ օդ բարձրացնելու, ասենք, այդպիսի բաներ չեն անում պատերազմ սկսող երկրները։
Միանշանակ ներքին սպառման համար է այդ ամեն ինչը կատարվում։ Եվ թերևս վերջին հարցը պետք է ամեն դեպքում հասկանալ պատճառները, թե ինչու սահմանում իրավիճակը այս կերպ սրվեց եւ իմ կարծիքով համոզված եմ, որ խնդիրը դիվանագիտության մեջ է։ Կոնկրետ մեր դեպքում դա հայկական դիվանագիտության ես ձախողումը կհամարեի։ Դու նշեցիր միջազգային հանրության այսպես անարդյունավետության մասին, այսինքն իրենց արտահայտությունները գրեթե արձագանք չեն գտնում, ոչ Հայաստանում, սահմանի վրա ամեն դեպքում, եւ այս շրջանում ամենակչախոս նախարարը Էդվարդ Նալբանդյանը արտաքին գործերի Armen Press-ին տված միակ հարցազրույցում նշել է միջազգային հանրությանն էր կոչ անում, որ խառնվեն իրավիճակին, չգիտեմ, լրացնեն Բաքվին, ուղղակի խոսքը մեզ չեմ բերում, տրամաբանությունն եմ ներկայացնում։ Արմեն, մեր դիվանագիտությունը ինչ անհրաժեշտ առաջնային քայլեր պետք է ձեռնարկի։ Դիվանագիտությունը իսկապես այս պայն շատ պասիվ է, աշխատանքները շատ պասիվ են կատարվում, հիմնականը մենք արձագանքները տեսնում ենք միջազգային հանրության կողմից ոչ թե հայկական դիվանագիտության արդյունքում կատարած ինչ-որ քայլերի, արդյունքում երբ որ այդ հայտարարություններ ընչում, այլ իրենց շարից բուխով, նայկա Պարսկաստանն էլ կամ մնացած երկրները հայտարարություններով են հանդես գալիս, ինչ-որ քայլեր են փորձում ձեռնարկել։ Դիվանագիտության հիմնական խնդիրը պետք է լինի միջազգային հանրության հետ աշխատելու ու կարծիք ձևավորելու, այստեղ շատ կարևոր է ու պետք է դիվանագիտական ապարատը նաև ցանցեր ունենա, որպեսզի կարողանա միջազգային հանրությանը տեղյակ պահի։ Այսօր ամենալավ տարբերակներից մեկը Facebook-յան ու Twitter-յան էջերով նման կարծիք ձևավորել ու նման լայնածավալ աշխատանք կատարելը, որպեսզի միջազգային հանրությունը այսօր հայկական մամուլը, որը թարգմանություններ է կատարում ու այդ ուղղությամբ աշխատում է, երևի ավելի մեծ աշխատանք է կատարում, քան դիվանագիտական այդ մարմին։ Շնորհակալություն Արմեն, խաղաղություն եմ ցանկանում։ Հիշեցնեմ, որ զրուցում էի քաղաքագետ Արմեն Գրիգորյանի հետ, ով գտնվում է Քարվաճառում։ Թերևս այսքանը մենք ավարտենք մեր ուղիղ եթերը, դուք շարունակեք հետևել ՍիվիլՆեթին, նշեմ ավելի ուշ դուք կարող եք դիտել Մարիա Թիտիզյանի անգլերենով շաբաթվա իրադարձությունների հակիշ ներկայացումը, որտեղ ամփոփված են վերջին շաբաթվա ընթացքում տեղի ունեցած իրադարձությունները անգլերեն լեզվով։ Ստեսություն եւ ամենայն բարիք։ Մենք Տավուշի մարզի Մովսես գյուղում ենք։ Այս գյուղը հետևողականորեն հատկապես վերջին շաբաթներին եւ օրերին ռմբակոծվում է ադրբեջանական դիրքերից։ Այստեղից ադրբեջանական դիրքերը բավականին մոտիկ են։ Այս ընտանիքի անդամները վերջին ռմբակոծությունը ձայնագրել են իրենց հեռախոսով եւ միասին մենք պետք է լսենք, թե ինչ ասել է ադրբեջանական ռմբակոծություն։ Ահա այսպիսի կյանքով են ապրում սահմանամերձ բնակիչները Հայաստանի Հանրապետության։ 1994 թվականին հաստատված հրադադարը, որը անվանվում է ոչ պատերազմ, ոչ խաղաղություն, Մովսեսում ավելի մոտ է պատերազմին։ Երկու անգամ չի, 3 անգամ չի։ Ամբողջ օրը կրակ, ամբողջ օրը կրակում են, ամբողջ գիշերներ ահավոր զենքեր։ Ինչ անես։ Այդ մոմենտին մենք ինչ քայլի դիմենք մանավանդ որ մենակ ենք։ Մերսի շատ։ Դժվար է այս ձևի ապրելը, շատ ծանր է։ Մարդու հոգու վրա, որ մարդիկ հիվանդանում են, մահանում են, ամա երխի մահացան։ Սա ահու սարսափի մեջ ընկած, սիրտը դողում է դող։
պատուհանը ջարդում են, լուսամուտը վերևի, գյուլեմ, պատը ծակում է տուն մտնում, զանավես կի հիմի ձեր աչկովը կտնակ, որ իսկ իրով որ ճիշտ եմ խոսում էլի, ձեր աչկովը պտի տնակ, հենա, պատուհանը որ ջարդ է։ Այս տարի հոն չկա, հա։ Չէ։ Ցուրտը տարավ հոնը։ Հա, ցուրտը տարավ։ Այդ գյուլեմ տես ոնց է տղոր։ Այդ գյուլեմ ստեղով տղորը, աստեղով դուս եկել, իրանց դիրքից այս ինձ։ Այս կողմից են տրակում, հա։ Հա, այդ անում է որ ջարդ է։ Այսինքն այս ձեր տունը հենց իրանց դիմացում է, հա։ Հա, պարզ է։ Երբ որ սկսում են կրակոցները, դուք ինչ եք անում։ Տան միջին պտտում եմ, անդադ պտտում եմ, այս անկյունից են անկյուն, են անկյունից են անկյուն, ենքան որ սարսափի մեջ հնարավոր չէ բոլորն էլ արդեն թաքնված իրանց տներում են ապրում, հնարավոր չէ ինչ որ ես փախչեմ մի հարևան տուն գնամ, կրակոցի ընդհատ, ժամը չէ ասում, որ ժամին եմ, մեկ էլ տեսար ընդեղից կրակեցին, առանց որևէ դեսուդենի, կրակում են սարսափից մեջ, դողում եմ արդեն անհանգստան, քիչ ամնում, որ ուշաթափվի։ Մնակ էլի, եթե մեկը մի հայ ինձ կին, թեկուզ երեխա մոտս լի, այդքան չեմ սարսափի, ինչ որ հիմա եմ սարսափում։ Միջև եվ պետք է դա շարունակվի։ Գուցե իմ կյանքը 2 տարի ապրեմ, բայց հիմա մի տարի էլ չեմ ապրի ախր։ Իսկան դժվար պայմանների մեջ որել է թուրքերին դիման մնքա, այմ կրակում են թող մի որ կրակ են, երկու վամեն ու թող, դա ինչ տերա։ Կրակում են թող մի անգամից ասեն, հա, այս գործը ասենց հա, վերջացնեն, ամեն օր այդքան կրակ է, գիլա ես ցավատանեմ, ամեն օր։ Հիմա ամուսինս չկա, այն ժամանակ ինքը կար, ամուսնու ժամանակ, այսքսբի կռիվները որ կար, այս պատուհանը հայելները 4 անգամ գցելա, վերջին արելա, դե տղամարդ ալելա, ջահել ալելա, առելա, տիրելա, սարքելա, կրակոցին հաշվի չի արել, ասելա ոչինչ, պետք է անենք։ Հիմա ինչ անեմ, այս ցավը տանը։ Հա։ Թխկոց շխկոց, նա հարևանն էլա, տվելա սաղ պատուհանը հայելինները փշրել։ Դե հիմա էլ են թիվը չի, որ ասենք հա, այս բանով, ենթա դրանք 30-40 հազար մանետ թոշակ ստամ, դրանով ես կարամ հայելի գցեմ, հա։ Ես մեկ, ստեղին խպացը, եկել աս հայստեղ խպել։ Իսև դեշեկար ալել լետ, էլի սագելա, եկել ստեղին խպել։ Այ, այստեղ, սես տվել, էլի եկել ստեղ եկել խպանցենց, լող, ես խպել լող։ Ես ինչի խպած ասա, դեշեկայի։ Հա, դեշեկայի։ Ես էլ նոր եկել խպել։ Ես որ սկսում են կրակել, դուք ինչ եք անում սովորաբար։ Ինչ են անում, թաքնվում են գելի, Իրանց դիրքը զինվորական ձեր տնից մոտիկա երևում, հա։ Ո՞ւմ չունի։ Մենա հա այդանում ես։ Հա, մենա, այնպես Պակիստան։ Տակել են ուղիղ տեղ կա, է մի քիչ։ Այն են որ տակնածառը լրիվ կանաչ։ Այն քոլի կողմ, այն ծառերը կողմ։ Սա սպանկելի։ Մաքշինը մենք զանգսենց են անում։ Մի ես ինչով շինեմ, ոնց թոշակ ենք ստանում, ոնց նպաստ ենք ստանում։ Ոնց ես կարամ շինեմ։ Եսա գյուլեն միջին տեղ, ոնց եկել խփել դե։ Եսա, սայ։ Եսա գյուլենի։ Ես դեշեկայը չես։ Հա, եսա։ Ես մի քանի վաղտը շատ ուժեղ կրակոցնի էր։ Ժամը 7-ին սկսել է 11-ին պրծել։ Ու այդ 4 ժամվա ընթացքում 7-ին չէր, որ սկսեց 11-ին պրծալ։ Հա, 11-ին, 11 անցքից պրծել։ Հենց ես այն պրյոմիկի մոտի, պրյոմիկի, որ ստեղին տվուց, պրյոմիկի մոտի, ուզը սենց կյամ, մտնեմ ես պատվալը տանկա վերցնեմ։ Են տեսա, որ շված էտա սենց հետ կեցի էտա տեսա շրակ կպավ, դե կպավ, հետ կեցի էտա կեցի պատվալը, էտա պատվալըմն են գլի։ Կաշներ եմ ապրում այստեղ, ստեղ ենք ապրում,
Յոնա գրակոծվի մա յոնա դեր դառնամ այդ այժմ կլնեն գելի։ Ստեղ ավելի ապահով այս։ Հա դե ստեղ դե բավարի շուր դեքնանք։ Յուրի շնար չկա։ Յուրեն յալի չգիտեմ։ Էս ինչա։ Գյուղա։ Վախենում ես, բայց որ կրակում են թուրքերը, չէ։ Ինքստերը չէ, երեխան նախամ։ Բա որտեղից է։ Մոսկվայից է եկել։ Մոսկվայից է եկել, հա։ Մոսկվայի երեխա է։ Աման ռոպե մենք վախի մեջ ենք։ Մենք գիտենք, որ այնտեղից մեզ տնում են ախային։ Կարան, ենա այստեղից խփել են, ասել որ գիշերային են կրակոցների ժամանակ եկանք ցանգլի շախտված այդտեղ կարամիտ իրան գրի։ Ես գրիշին։ Մի կես մետր ներքև եմ մտնել որ խանութ մեջ։ Այս վերջի օրերին շաբաթներին շատ են կրակում։ Շատ։ Օրինակ մի տարի էլ այսքան չեն կրակել, ինչքան էս տարի է։ Այս ամառվա շրջանը որ դաշինքները լիքն են, մի քանի երեխա են եկել նորից փախել են, հետ գնացել։ Չեն մնում, ինչ անեմ, դե կրակոցի առաջ ոնց կմնանք։ Արդեն նա մի քանի տարի հետ են գնում։ Ծերանում ենք, վախենում ենք, բայց Իսկ երեխեք շատ են վախենում։ Շատ, կարող է։ Երեխեք արդեն իմանում են, մի կրակոցից լիվ դատարկում է ճանապարհը։ Դրի փախնում են տները։ Ոսկումա գնդակոծություն առաջ կրակը լսում եք ինչ եք անում։ Сразу մտնում ենք подвалները։ Ումտունը որ մորը օրինակ մի քիչ ապահով է, հետո իմացին կրակում, եթե երկու հարկը բիտոնա, եթե պատկերացնում ենք, եթե տակին պրանված ոչ մի բան չի լի, բայց այն դիմացիները օրինակ ադյալներ են փռում, տափին պրանվում են, բայց դա չի, սփոփանք է պրոստը, դա փրկություն չի։ Պրոստը իրանք մի քիչ իրանց փոփման որ հա ապահով են գել։ Хотя бы են պատահականի քչի կպչի, ատո որ սնարյադը կպչի, միներաներանի պրծում չկա։ Ես ինքս մեծացել եմ այդ պատերազմի մեջ 92-93-94 որ գրադով, տանկով, գաուբիցներով են տալիս, ես այն վաղ ժամանակ այն ժամանակ ես երեխա եմ ելել, ես կարամ իմ աշուշեն են ասում։ Հիմա ռախը եկել են ընկիմ են շոկի մեջ как бы ասած ու սսկվում են, չեն խոսում։ Ես կարամ եւ իմ պատմում ենք ինչ են գզգում վաղտ։ Վաղտում ենք Մենք ենք երև նույնը զգում։ Ես ավելի շատ վախում եմ այդ նույն բանը, որ թուրք կմտնու ինձ կսպանի կամ ավելի վատ բաներ կանի։ Պրոստը մահից այդքան չենք վախում, ինչքան է մտնելից։ Մենք չունենք այդ համոզվածությունը, մի փոքր անգամ, որ մեր սահմանները կպույնդ են։ Մենք ում որ հնարավոր է հարցնում ենք, մեր այդ քանի 100 մետրը լավամին ավատարած, կարալ չեն դեսիկյան։ Մենք անդադ այդ ենք մինի հարցեր տալի։ Որ մարդիկ կարում չեն կինան ասում են, թե աշխատեն հող մշակեն, ապրեն, պաժալստ աշխատում են, մր գյուղացիք աշխատա, որ ժողորդ են դարերով եկած։ Բայց հողը ենա, քանի տարի ծորենը ծանել են, չեն կարում հնձել։ Եվ նույնը խաղող այգիները, և քանի պրացենտ, թող նախագահն ասի քանի պրացենտ, որ թուրքի հսկողության տակա, չեն կարում ոչ մի բան անան։ Խոտը հնձելի հետի, քի մեզ մահու կռիվ ես տալ, որ երկու խոտ դես պիրկու կովին տաս, որ այդ կովին կթыз կուրախան խմը։ Սաղ կռիվ է, մահվան հետ։ Как бы ռուսկի ռուլետկա է, կամ նհեկլես, կամ նհեք, քինում ես ընդի գործի ես քինում, բայց ուգիմ չես տուն դեսկյալ, թե չէ։ Այդ վաղտի ինչ զգաս, սնայպերնի են աշխատում։ Քինում եմ ճամփանի մտածում, ես համքինում եմ իմ ամբողջ ճամփի հետի մտածում եմ, տնաս հա ինձ ոնց է եշում, հլեսար տակ մտնեմ իսկը եշի, իսկ գտնի, էդ ամոր մտածմունքը։ Որտեւ այնքան պարզ է, այն դիրքն էլ մի դիրք է բարձր, այդ դիրքը хотя бы եթե մոր ծերն էլի մոր հայերի, մենք այս ձևի չեն գլիլ, ոնց որ վղծած ճուտերել ենք ստեղ դեռած։ Սա կյանք է, ամբողջ գեղացիկ ինֆակտ, սա է ապրումնին է։ Մարդ ուզում չի որ մի գործ անի, մի ռեմոնտ անի, մի տուն պատի, ոնց որ հույս չկա վաղվա նկատմամբ։ Մարդուն պետք է էդ լի, այդ հույսը լի վաղվա նկատմամբ, բայց մենք այդ չունենք։ Ինչ ենք իմ տունը շինենք եք ստալ չդի փուլացի։ Մենք հասկանում ենք, մենք սահմանամերձ ենք, մենք սա հասկանում ենք, բայց ինչ որ պետք է ժողովրդին հույս տան ինչ որ ձև, այս ձևի տարտակ չլի, կեղը մոռացա, սահմանը կեղը որ մոռնի հա, թեկունքն ինչ պետք է անի, պետք է էս պահեն։ Հայաստանի կառավարությունը ինչ պետք է անի, որպեսզի ձեր ասած այս մեռած գյուղը կյանքով ապրի, ինչ կարող է անել օրինակ։ Էլեմենտարն աշխատատեղ պետք է տա։ Մալը բիզնեսին ընթացք տա ստեղ մր մակարդակին։ Ես չեմ ասում քաղաքների։
մր մակարդակին։ Գյուղացին համոզված էլի որ քինում իրան հողը մշակի այդ բերքը տուն դիպիրիլու ապրիլ տարին կլոր տարին այդ բերքը ստացածով պետք է ապրի բայց նա դեր չի ստանում գեղացի նստած այն ինչ որ հողը պետք է մշակի ուտի նա առնումա իրան թոշակի այդքանը իրանց ապրուստը էլեմենտարն է տարական բաներ իրանց ապահոված զգան Այնով որ ասենք թե դուսա եկել քյացելան նանգապահովն գիդման որ քյալի տղունը բայց խղճեր են ընտանիքնի կան որ բացարձակ մարդ չունեն ըստեղ նստած ընտանիքնի կան որ ասենք թոշակ չեն ստանում նու տարիքը տեղ չի հսել բայց եւ տանը 7-8 մարդ կա թոշակառու չեն նու 55 56 57 այդ մարդիկ պետք է ինչ որ կոպեկ ստանան լիսեները գազաները ինչո՞ւ պետք է տան հարց առաջանում աշխատատեղ չկա Հողն չի կարող մշակի, որ ալերշին հաց առնի ուտի։ Ինչ ան այդ մարդը։ Եվ ինչ անում այդ մարդը։ Գոյություն է պաշտպանում, կարելի ասած։ Ղան չականում սրա նրա ինչ որ մի ձևով։ Դու կարելի ասած գոյություն են էլ պաշտպանը պահում։ Ցիքիմ են մի կերպ։ Տագնապը միշտ էլ եղել է, ուղղակի տարիներ առաջ մի քիչ դադար տրվեց, երևի թե 2000 մինչև 2007 թվականները համատաբար հանգիստ էր, որտեղ արթունցնել էինք լիարժեք կատարում ամեն ինչն էլ։ Այսօրվա դրությամբ 30-35 հեկտարից տարածք ունեմ համայնքի, որ հունձը չենք կարող իրականացնենք։ Զուտ կրակոցների պատճառով, որտեղ կրակել էին կոմբայնի վրա։ Ներովային համակարգն է մարդկանց խախտվում, որտեղ չգիտեմ ինչ ազգով նման պայմաններում կարող էր ապրել երկար տարիներ։ Սա է խնդիրը հիմնականում։ Ու երևի թե կասեի մարդիկ խոսալ ուսել զգում ես անմիջապես էմոցիոնալ են դառնում։ Ցանկացած մի իր կամքին հակառակ կամ չուզածով մի բան խոսալու պարագայում մարդիկ զգում ես էմոցիայով են խոսում։ Ու դա ներելի է բոլոր պայմաններում, որովհետև ես ինքս իմ վրա եմ զգում դա։ Թե ներսում, թե դրսում չնչին բանից արդեն զգում ես էմոցիաներդ բարձրանում է անընդհատ։ Դիվերսիաների հետ կապված կա ուշադրություն։ Ես հաստատակամ ասեմ մեր զինված ուժերի աշխատանքի առումով այսօր հստակ չեմ կարող ամբողջությամբ ես ներկայացնեմ, բայց մենք համագործակցում ենք ու ամեն վարքյանի միշտ ուշադրությունը կա տարածքների նկատմամբ։ Հենց որ խնդիր չի դա այսօր։ Իսկ եթե որ էլի ասեմ երաշխավորված չէ թուրքը նախահարցա կլնի, ուղղակի մենք պատրաստ ենք կլնելու, որ դիմակայենք, ով ինչով կարենա։ Դեշեկան միշտ էլ գործել է, բայց ԿՊՎՏ, շիլկա տեսակի զենքերը, ԱԳՍ-ը, դրանք չի օգտագործվել։ Հիմա այս վերջին շրջանում օգտագործվում է գյուղի տարածքի վրա։ Փաստացի ձեներից զգացվում է, խամ չենք մենք ամեն օր առաջ գնալով կրակոցների ինտենսիվությունն էլ ուժեղանում մի տեսակ անկախ ամեն ինչից որ մերոնք պատասխան տալիս են, ես չեմ ասում որ չեն տալի։ Իրականից տալիս են պատասխան, երևի ավելի շատ են մերոնք կրակում, քան թե իրենք։ Բայց մերոնք շիլկա տեսակի չեն կրակում։ Փոքր դրամաչափ է ավելի, զինատեսակներից են փորձում լրացնել իրենց։ Եթե կլինի ավելի վտանգավոր պայմաններ, պատրաստ ենք կլնելու մենք ժողովրդին ուղեկցելու ավելի ապահով տարածքներով տարահանելու։ Նկատի ունեմ ծերեր, կանանք, երեխաներ։ Իսկ միջին տարիքի մարդիկ բնականաբար անցնելու են ինքնապաշտպանության։ Հենց որ Մովսեսին միշտ էլ դիմակայել է իր տանը պաշտպանել հողը, ես իմ իր արիությունը պետք է գնահատվի ամեն դեպքում բոլորի կողմից։ Որտեղ այսօր Մովսեսը չի ասի ամբողջ, բայց հագին տարածք է սահմանի վրա զբաղեցնում եւ կարելի ասած առաջի դարպասն է։ Եթե քարտեզի վրա նայեք, սեպի նման խրված առաջինը Մովսեսն է անկյունով Ադրբեջանի հետ սահմանակից։ Բայց բարեբախտաբար ժողովուրդը չի լքում, պաշտպանում է իր գյուղի իր տունը։